Բարև ձեզ, ոնց եք, Վիվալդիով եմ այսպես չար է խապանում Բարև ձեզ, ոնց եք, թաղեմ ես քո սատանիս տիրոջ մերը, այդ դժողքից փախած գեթին Սաղ գիշեր չեմ կարողացել քնել այդ քո արած սատանիզմից, աննասում Ես չեմ հասկանում ոնց ենք էլի մենք այս ամեն ինչը մարսում չի տեղավորվելու Դրա համար այսպես սիր ունեոր քրիստոնեական ակունքներից ծնված բանալներով երաժշտություն գրած Վիվալդիով այսպես թքեմ աշկիտ այս սատանի դուլա Սատկես պրծնենք իսկականից, այս ինչ վիճակը Ուժդև չեմ կարում սկսեմ, կներեք, այսօր հնարավոր չի Բայց հրաշքը Առաջին մասը անջատեմ, ինքը հրաշք կոմպոզիցիա, հրաշք Նենց գրուշան մի այլ կերպ ծեծվում, այս երաժշտությամբ սատկացնում է, մարդկա դրանից ոտը զգում, բայց դե ոչինչ, կմեծանան, կմոռանան Շատ բարևներ ձեզ, շատ ողջույններ ձեզ, անկախ ամեն ինչից, մարդը թող մնա մարդ, ողջունում եմ մարդկանց, որ միանում են այստեղ Այսօր բանը Բարև Ալեքսանդրա ջան, այսօր Էդմոն Մարուքյանն ինքն իրան մարդ է անվանել, it was so funny, ասում է, այս գայլերը և գայլ խեղտները թող գնան, որ ինպես մարդիկ գան, եմ որ սենց, արա, ես դու տուզիկա գույնը տուզիկների մեջ, եկել ես մարդը համար ես անցկացնում, քեզնից ես կսել հաշիվը, չի կպնելու, ոչ դու, ոչ իբր թե դարձի եկած Սոֆի Հովսեփյանը, հա, ոչ են Անին Սամսոնյան, այդ sorry դեմքերով, որտես տղուր արտահայտություններ եք անում, ժամանակն է, որ բոլորը համախմբվեն և այլևս չլսեն այս ստերը, որովհետև ինձ համար շատ թանկ է պատգամավորականաթոռը, երբեք իմ առաջին չակրան այդքան տակ չի եղել, որքան պատգամավորականաթոռին, ստրագիկ դեմքերը նույն թքեմ ես ձեր երեսիները, պատերազմի ժամանակ հենց դու Սոֆի Հովսեփյան,
Իմ վրա ինչ էիր հայտարել, ախոտա քո արևին, այդ տենց կյանք, այ հիմա իսկական ախոտա, հիմա ես տոճկել եմ քեզ, մինչև որ զանգես ու ներողություն խնդրես, որ պատերազմի օրերին, որ այսպես քո նման եթիմ անասունների անորոշ որոշումների պատճառով սաղ ազգը չէր քնում ու ես խոսում էի ստեղից։ Դու չգիտեմ ում օրդերներ տենց իրականացնում ու հրամաններ անում ինչ գրող ու Սևջանդամ, ստատուս էիր գրել, ասել էիր, որ իմ լեզվամտածողություն ու Գագիկ Սողոմոնյանին է նույնն է, տեղեկայցված եղեք ուղղակի, եւ որ ես քեզ ամեն օր բացատրում է ինչ բանա Թուրքիան ու Ադրբեջանը։ Այ մինչև չզանգես, որտե տենամ գրուշայի տեղ ծեծելու եմ, այս սենց եմ ասում քեզ, որտեվ այդ օրերին ամբողջ ինչքան զոմբիական ֆաբրիկա, էլ աղանդավորների, էլ են Oriflame-ի կնանիքի, էլ չգիտեմ էլ ինչ կա այնտեղ, Oriflame-ից բացի մի հատ ուրիշ տենց բան էլ կա, Faberlink-ի աննասունների, ես ձեր սաղ զոմբիների ֆաբրիկաների սաղ կոնցեպտը պատերազմի օրերին, ես քանի օր չեմ քնել աննասուն, որ ջոգեմ ոնց եք դուք աշխատում, որ սաղիդ մաման են բանից անեմ, որ ես խոսեմ, որ ես ունենամ այդ խոսքի ազատությունը, որից զրկել եք Հայաստանի ժողովրդին, որ մինչև մեծ մասը տգետ խավարի մեջ նստած են։ Ու դու հիմա իմ մտքերը կրկնելով, իմ վերլուծությունները օգտագործելով, դուս ես եկել մեյդան, որ երկու հատ ձեր շայես գաս նորից դառնաս պատգամավոր, թքեմ երեսի տարա։ Որ շրջանն ես ներկայացնում, Շիրակից ես, Շիրակցի տղեկը հիմա Ադրբեջանի բանտում են, աննասուն։ Գերիներ են ընկել, գերի ա գցել շեֆըդ ու շեֆուհիդ։ Դրա համար ես ու տենց խոսում, վախում ես չթողեն շրջան մտնես արա։ Կամ է Սամսոնյան աննասուն է, վապշե ձեր լեհկներով ու չերջիգեմ գրողուսև ջահաննամներով, նույնը չեք եղել արա։ Փաշինյանի հետ նույնը չեք եղել, նույն հացը չեք զղտկվել, նույն պիվեկը չեք զղտկվել արա։ Հեռացեք մեր կյանքից։ Պատերազմը սկսելու մեղավորները դուք եք, ով որ պատճառ է եղել այս պատերազմին, չի կարա գա ձևացնի, որ ինքը չէ հետևանքը։ Դու հետևանք չես, դու ես այդ պատճառը եղել։ 3 տարի ինչքան մասնագետ կա բնագավառի, բոլորը բացատրել են, որ ձեր վարած բանակցությունները հակը հայկական են, որ ձեր վարած ներքաղաքական ամբողջ աստարը հակը պետական է, ավելի ճիշտ պետականական է, որ դա միտումնավոր է, որ ձեր էրատու եթիմի թուլը ռեկետյոր շայ արա, որ մինչև հիմա նույն ձևի է աշխատում, գործարները պետք է կան մուծեն, որ իրենք եթե ցանկանում են պատգամավոր դառնան կամ չգիտեմ ինչ։ Գրզոյա դարը եթիմի թուլեն ու դուք ուզում եք ասեք այդքան տարի, այդ 290 էրատուի հողատոյի հետ աշխատել ու չեք իմացել ինչ եզի հայվան են դրանք։ Նոր եք բացահայտել պատերազմից հետո, եւ որ տեսակ մյուսների շքամուտքների վրա գրվում է դավաճան, այսինչ ու կստացի այդ ակցիաները ինչ է վերջացել, դավաճան չէ։ Էլ դավաճան չեն այդ եթիմի թուլեկը։ Լեկն էլ դավաճան չի աննասուններ, քանի անգամ ես պահպանակ աշխատել ԿՊ-ի համար։ Դու չէիր Շուշի ազատագրման օրը, պղծողը, որ դու Սասունը Միքայելյան բեմադրություն կատարեցիք, ու դուք մինչև հիմա շարունակում եք նույն տոնով։ Ու մամլո միջոցները հերթով տպում են, տո են դավաճան անասուն Արայիկին Հարությունյան, տո չգիտեմ ինչ, տո եսիմ ինչ եք տպում, արա, ինչ եք ուզում մեզնից, ընտրությունների եք գնում, զզվացրիք թողիք, արա։ Ինչ մի սրբապատկեր հայացքներ ընդունած, ինչ մի մասնի գնացել է շրջաններ նախընտրական քարոզի, վատ է կարա։ Սաղ մոռացել են ինչի համար ենք ստեղ հավաքված։ Ես զարմացած եմ ուղակի, երեք ուղակի սատանիզմի չգիտեմ, ինչ որ պիր էր, ինչ որ չգիտեմ, որ սենց անկապ տեղ է, որ ուղեղիդ մեջ չի տեղավորվում։ Ալենի կնգա մամլո միջոցը, լուրա տարածում, որի պր գերիները գալիս են, մարդիկ գնում հավաքվում են այդտեղ, սպասում են, ոչ մի բան չկա, որ այսօր Ալենչիկը լրահոս լրացնի, լրահոսում երևա եւ ասի դա ուղակի հույս էր, այդ ուղակի հույսով դու սատկ ես, այդ այնց ուղակի հույս ունենաս, որ դու ինչ որ պահ քո կյանքում մնացյալ, ինչ որ մի վարքյան, դու զգալու ես, որ քո մեջ ինչ որ արժանապատվության նշույլ կա, չի լինելու դա։ Դուք բոլորը դավաճանի թուլեք եք, մի նայեք, որ այդ 17 կուսակցություն
Փրկության կոմիտեի մեջ 3-4 ուժը կոնկրետ դավաճանությամբ է զբաղվել ու իրանք էլ ձեր համար են պահպանակություն արել, նույն պահպանակներ եք։ Այդ ձեզ մաքրում է դավաճանի ինչ-որ տիտղոսից, մի մոռացեք, արա։ Այդ ամեն ինչը հիշվում է, մարդկանց էմոցիաների վրա խաղալով, իբր թե ցույց տակ, իբր ձեր շեֆը, այդ հիմա շպարգալկայից ընթերցանությունը, որ իրականացնում է երկրի թիվ 1 հզորագույն լիդերի առջև նստած, որ նույնիսկ եթե դու իրան որ թթու խոսք ես ուզում ասես ու չգիտեմ ինչ, դու գոնե պետքա դրա համար շպարգալկա չունենաս։ Են քո գեղցի շուստրիությամբ, լայեղ չարեցիր, մի հատ նորմալ խնդրես, մայրերի տոնի կապակցությամբ Ռուբեն Մխիթարյանն հրաշալի ստատուս գրել, թե մոտավորապես ինչպիսի ելույթ պետք է ունենայր դու աննասունի թուլը, որ մեր տղաներին տային, ու որ ոչ մի մեղրի կտրելու, ու ոչ մի սյունիք հանձնելու, ոչ մի միջպետական, որևէ պատվիրակությունների հանդիպում չպետք է տեղ ունենա, քանի դեռ մեկ զինվոր, մեկ հայ զինվոր նստած է ադրբեջանական բանտում եւ իրեն սպառնում են որպեսի օգտագործեն որպես ահաբեկիչ վարձկան այն դեպքում երբ որ դու ամբողջապես վերացրել ես ահաբեկիչ վարձկանների հողի վրա Թուրքիային ու Ադրբեջանին ապտակներ հասցնելու գործառույթը որով այսօր չպետքա քներ ու տուն չպետքա գնար ոչ մի Անի Սամսոնյան ոչ մի Սովի Հովսեփյան դուք չպետք է խոսայիք արա դուք չպետք է դուրս գայիք քուչեքը ու ձեր նախընտրական զամաշկեկով ու յուղվարելով զբաղվեք դուք պետք է սատկեք քանի այդ տղեկան դե նստած են դուք պետք է սատկեք ու ես այս ասում եմ առանց որևէ կերպ վերաբերելու որի փրթի գերիներին օգտագործում են կամ շարքում են ոչ Մեր պետությունը ամբողջապես այս պահին մենք բոլորս գտնվում ենք գերության վիճակում, բոլոր սփյուռքահայ օջախները, ամբողջ Արցախը հենց հիմա գտնվում է ամբողջապես Ադրբեջանի կազմում ուտվելու, ոչնչանալու ճակատագրին։ Եվ դա արել ես դու Սոֆի Հովսեփյան, Անի Սամսոնյան, ձեզից որևէ մեկը, որ դուս կգա ու կասի, որ դուք այն մնացած ետիմ լուլու-մուլուներից չգիտեմ ինչ եք, եթե դուք իրանցից չգիտեմ ինչ եք, ուրեմն հրաժարական եք չոր տվեի մացերի հորանց տուն ու շաթապ առնվազն առաջիկա 5 տարիներին, որտեղ ձեր արածը խաղուբար չի, դուք քանդել եք պետությունը, դուք սորոսական կանտորաներով աշխատելով, թուրքական կոլեգաների հետ աշխատելով, կերել եք իմ երկիրը, ու իմ երկիրը այսօր գերեվարված է, որ այդ ետիմ շունը իբր թե ինչ-որ բան էր ուզում կազմակերպեր, ու մարդիկ քոռը փոշման, երեկվանից ամբողջ օրվանից, փակել էին, պնայի բոլոր մուտքերը և ելքերը, ականջդ կանչի, ածը նախկին պետ Վանեցյան, որ 17-ի կազմում չկարողացակ կազմակերպել ու փակել աժրի բոլոր ելքերն ու մուտքերը, որ մեր պես քաղաքացիները այսօր չլսեին ամեն ետիմուհու, ետիմի արտահայտություններ, ու չլսեին Արմեն Սարգսյանի չկարդային Արմեն Սարգսյանի աշխատակազմի կողմից լրացված հարցաթերթիկը, որը տրվում է մամլոմիջոցների կողմից, որ այդ ետիմ անասունին իբր թե քաղաքական իրողության մեջ ծանրակշիռ դերակատարում ունեցող ինչ-որ իմիջ ստեղծեն։ Ու պրիչոմ այդ աշխատակազմի երեխեքդ էլ հերիքա իմ լայվերից գեոքաղաքական հատկապես գաղափարները օգտագործելով, իբր թե ետիմից ես իմ ինչ սարքեք։ Այդ զռռումը, դուք էլ եք դավաճանին սպասարկել։ Երեկվանից եկել են, փակել են ժամեր շարունակ, հետո եկել են օդանավակայան, հետո նորից օդանավակայանից գնացել են ՊՆ ու փակել են, ու ես տեղ լիքը հարցեր ունեմ, ՊՆ-ի ամբողջ դարպասներ ամեն ինչը փակվել է, առանց որևէ ոստիկանական միջամտությամբ, այն դեպքում, երբ որ երեք կանայք ակցիա էին անում, ու ոստիկանները իրենց կպան, այսինքն հարձակվել են աղջիկների վրա։ Ու ես հարցեր ունեմ, հարգելի անհայտ կորածների ծնողներ, պաշտպանության նախարարությունն է տղաներին հետ բերողը, թե Նիկոլ Փաշինյան եւ իր հերրատու կնիկը, այս ինչ թուրքական շոուի է, այս ինչ սրբապղծությունը, գիտեմ որ հիմա բացել են, ես խոսքը գնում է երեկվա ամբողջ այդ պրոցեսների մասին, ու բացել են, որտեղ իրանք գնացել են Արտակ Դավթյանի հետ հանդիպել են, կրկին
ու որ այսօր բոլոր կայքերով պատտվի բոլոր ադրբեջանա-թուրքական կայքերով դուք երևի տես չգիտեմ ինչ իրողության մեջ եք ապրում շատ տարօրինակ է որտեվ ես երեք լայվ եմ նայել լրագրողուհու որը երբ որ լսել է ձեր խնդրանքը որ մենք բնեի մուտքերը ելքերը փակում ենք եկեք այս կոմենկոմ ինքը եկել է ու դուք իրա ձերքից հեռախոսը խլել եք ու ասել եք մի նկարահանի հետո ես տեսա որ օդանավակայանում Էրեբուն ու ռազմական եւս այդտեղ հարձակվում եք ժուրնալիստների վրա ասում եք կամերաները հավաքեք իբր թե թուրքը կտեսնի այսօր ուրեմն լսեք Թուրքիայով Ադրբեջանով Պակիստանով նստել նայել են ոնց են մեր հսկայական պաշտպանության նախարարության տարածքի ներսում Մարդիկ փախնում, վերք են բարձրանում ուղաթիր, որպեսի այնտեղից փախնեն։ Դուք թույլ եք տալիս, որ ձեր տղաների գերի հանձնած էռատու եւ հողատու հանցագործ զորքը, հանցագործ զույգը ամբողջ աշխարհի արչև այդ կադրերով խայտարակի իմ բանակը Ես չեմ սիրում ոչ մի Արտակ Դավթյան, ես մաքսիմալ քրիտիկա եմ ենթարկել իրանց բոլորին, բայց թքեմ ցանկացած մեկի երեսին այս ահածը չունեցող պետության, որ այդ կադրերը Թուրքիի առաջ նվեր ա դրել։ Որտեվ ձեր տղաներին հետ բերողը ապրում է կառավարական առանձնատանը։ Ու դուք պետք է շրջապատեք այդ առանձնատունը, ու նա պետք է միակ լայվը որ անի, այտենց ոչ լոտած շան պես Պետք է զանգի լայվ ռեժիմով Պուտինին ու աղաչի պաղատի, որ այս տղայքին հետ բեր։ Ինքն է այդ անողը։ Ու ձեզ քշում է գնդակի պես, աչ ու ձախ, ձեզնից ոմանք նույնիսկ գնացել հանդիպել էին էռատուի հետ։ Ու ձեր տղաներին օգտագործում է Ալիև, Փաշինյան, Էրդողան եռյակը որպեսի մեղրին հանձնվի, զանգեզուրը հանձնվի, այդ նշանակում է միշտ են գերիներ լինելու, այդ նշանակում է երբ որ դուք ահաբեկչի հետ գնում եք բանակցության, ինքը գալիս են մնացածին էլա գերի վերցնում, դրա համար կա Մուրադովի պես հմուտ մասնագետ, որը զբաղվում է այդ հարցով, ու որի ինստրուկտաժին պետք է խստագույնս հետևեն, անկախ իրենց քաղաքական նկրտումներից բոլորը Ծնողներ լինեն, իրավաբաններ լինեն, լրագրողներ լինեն, ռազմական գործիչներ, էռատու թե հողատու, բոլորը, որպեսի այդ տղեկը հետ գան։ Օգտագործվում է, որպեսի այդ 3 թուրքերից բաղկացած եռանկյունը որակազրկի ամբողջապես ոչ միայն հայոց բանակը, այլ հայ-ռուսական հարաբերությունները ամբողջապես կանդի եւ քայքայի։ Եվ դուրս բերվեն ռուս խաղաղապահ զորքերը որ շուր տակ ու ասեք Մուրադովն է մեղավոր որ չեկան մենք չենք ուզում իրենց խաղաղապահներին ու այսօր այդ ակցիային միանում են էլի Շիրակում իբր թե ճանապարհ են փակում որ ինչ ռուսական ռազմաբազայի դեմ ամբողջ ազգը գնա նահատակվի որ դուք հասկանաք որտեղից է քամին փչում արաբերեն ասացված կա ասում է դե սկվազնյակա փչում պետքա ճիշտ դուռը փակես փակում եք էլի սկվազնյակա չէ ուրեմն սխալ դուռ եք փակում Չեչնայում այդ գերիների ամբողջ այդ ռազմավարությունը անընդհատ օգտագործվել է, որ Բիրիզովսկում մնացած եթիմ անասունի թուլեքը անընդհատ Ռուսաստանը թուլացնելու նպատակով քանի մատաղ տղու գլուխ են կերել, արա։ Տալիս էին 5 գերի, նորից 15 նոր հոգիներ գերի են ընկնում, արա։ Ու դուք ասում եք ձեր պայքարը քաղաքականացված, թող ոչ մեկ չքաղաքականացվի, ոչ ոք չգա, ոչ ոք չգիտեմ ինչ։ Չհասկացա մեղրին հանձնվում է ձեր տղաներին օգտագործելով, ձեր էմոցիոնալ իրավիճակը օգտագործելով ու քաղաքական չի այս թեման։ Այդ ոնց է այդ եթիմյան ասունը ստորագրել հայտարարությունը ու չի բանակցել, թե ինչպիսի ժամանակի հատվածում, ինչպիսի տարածքներից քանի հոգի դեռ պետքա դուրս գա։ Սիրուն դասավորված տղերքը ոչխարի հոտի պես գլուխները ձեռները բարձրացած այսպես թուրքը իրանց տանի։ Հետո գալու է Հայաստանից տանի։ Քաղաքական է այդ թեման։ Ամեն ինչ է քաղաքական, որտեվ մենք բոլորս այն ժամանակ էլ, երբ որ 2018-ին փողոցներ եք փակելու այս եթիմ թուլին բերել եք այդ օրվանից սաղ հայ ազգը ու
հետո բոլորը հարգում են, այդ ժուրնալիստկայի վրա հարցակվել են, հեռախոսը ձեռից խլել են, չգիտեմ, եղեք կանչում օգնության, եթե սենց եք ձեզ պահելու։ Ու բանը, որ փակում եք, ձեզ ինչ է տալիս։ Ինչ է անելու Արտակ Դավթյանը, որ հետ բերի։ Էրատունա Մեխրիբանի հետ, նույն Սամայլոտով թռել Նյու Յորքներ ու Փարիզներ ու զախտակվել Թուրքի մոտ։ Էրատուի տերնա, ադրբեջանցի լեռնահարյա մեծարուստ Գոդ Նիսանովը վերընկած Մոսկվայում, որ ձեր տղեկի գլխի վրով նույն առևտուրն անում, ոնց որ Բիրիզովսկին Չեչնիայի պատերազմի ժամանակ։ Դուք ձեր տղեկին, որ ուզում եք հետ բերեք, չեք ուզում իմանաք ով է գլխավոր մարդը, որը լուծում է այս հարցը։ Չլուծողի մոտ գնում եք, այդ սաղ սարքում եք, որ ինչ։ Կապանով, Մեղրիով, Գորիսով, Սիսյանով, Գեղարքունիքով հնարավոր չի գնալ լուսանկար անել, տեսանկար անել, առաջ ռոլիկները նայում ենք, թուրքը ոնց է մտել, ինչ է անում։ Հիմա իրանք Մեղրին հանձնեն, ինչա ձեր չասեմ էլ իսկականից։ Ձեր էրատուն ու հողատուն ձեզ համոզել եմ, որ պատճառ ընդդիմությունները ցույց չեն անում ընդդիմադիրները, ոչ մեկն է ոչի բան չի անում։ Գնում եք իր աննասուն ցույցերին, ինքն է տվել ձեր տղեկին։ Ու Թուրքին հանձնում սաղ երկիրը։ Հիմա այս ամեն ինչը, որ արեց Մուրադովի դեմ, նույն ժամանակ Բաքվում ցույց է գնում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց ադրբեջանցիներ ցույց են անում Իվան Ուխադի դամոր, որովհետև ասում են այս սաղ մերն է։ Այս սաղ ամբողջ Արցախը Զանգեզուրն էլ հետը որտեղ ուզում են Բայրամը նշեն հաջորդ տարի, ասում են այս սաղ մերն է, ռուսը չպետք է ստեղ լինի։ Ու իրանք դեռ չեն վավերացրել ռուս խաղաղապահների ներկայությամբ Արցախի տարածքում։ Ռուսը ընդեղից որ դուս եկավ, մոռացեք ձեր տղեկին, արա։ Ձեր դեմը թուրքն է, ու թուրքին ծախված էրատու, հողատու ու իժո մնացած եթիմի թուլլեկն են։ Ու Արարատ Միրզոյան Թուրքի ագենտն է, ու вообще Թուրքի ագենտուրը, որ վերանգած ազգային ժողովում։ Ու ես ընդդիմությանը կրիտիկա եմ անում նրա համար, որ դուք պետք է այս ամեն ինչը վեր կենայիք ու սենց հարցը լուծեիք, առանձնատունը եթիմի փակեիք։ Մեր ազգից սարքել են ծաղրի առարկա, մինչև հունիսի 20 դիմանան կարա։ Հերթով դուս է գալի ծանր խոսում, չգիտեմ ինչ, մեկը լսի ձեր խոսալը կասի ախպեր Բաքուն էլ են գրավել, որտեղ է ձեր գործողությունների պլանը։ Մեռանք այդ պլան բին սպասելով։ Պարզումը չի էլ եղել։ Ու խապում եք ձեր շարքերում են մարդկանց, ովքեր հենց պլան B-ել ուզում են, ու իրանց անուններն եք սևացնում։ Վազգեն Մանուկյանի անունն եք սևացնում, ու հստակ երևում էր, որ կանանց ցույցի ժամանակ ուղղակի թիրախավորված էր հենց Վազգեն Մանուկյանի ընտանիքը։ Իր դուստրը, իր կինը, 70-անց կնոջը, հանել քաշքշում են։ Բայց ընդեղ պաշտպանության նախարարության շենքի վրա եկքես ժնջիրները չգիտեմ ինչերը կապելուց ոչ մեկի բան չի արել, արա։ Մենք ամբողջ ազգով պետք է հետ բերենք թե տղաներին և թե հողերը։ Եվ դրա համար միասնականություն է պահանջվում։ Ու բոլորն են կորուստներ կրել։ Են նրանք ում տղերքը չեկան, որ հողը պաշտպանվի ու հողը մերը լինի։ Ինչ ասեն իրանք։ Թուրքը մնում է թուրք։ Ու մեր այսօրվա իշխանությունը թուրք է։ Դուք եկեք Թուրքին բերել իշխանությանը 3 տարի առաջ։ Որ գնում եք աննասունի հետ նստում զղտկվում եք, էրատուի հետ, հողատուի հետ, այդ իրաց նշանակած Արտակ Դավթյան եթիմի թուլի հետ, այդ եթիմի ծնունդը։ Նույն թուրքն է, որը ձեր տղուն գերի է վերցրել, ինքը համամասնակիցը։ Իրանց էշ խելքով մեզ տանում են դեպի ՆԱՏՕ, պետք է ռուսը դուրս գա, իրանք բարիշ են, ասեն համաձայնենք։ Սա Ղարաբաղը թող լինի Ադրբեջանի կազմում, ձեր Արայք Հարությունյանը, ձեր Իժոն, Պիժոն Գրողոսեվ ջանդամները։ Սա համաձայն են, Արցախ չլինի, Զանգեզուր չլինի, չգիտեմ ինչ չլինի։ Ձեզ տվում է տալու են երեխեքին, արա որ է սախտակ։ Նորերին են վերցնելու, արա։ Ինչքան կարելի է ասած ինքնագլուխ սխալներ գործելով երկիրը տանել պրավալի։ Սատանիզմա ուղակի սատանիզմա։
Մեր պահանջի քաղաքական չի, կարող է չէ բաների գիրեք քննարկում արա։ Դե քննարկում եք դե փողոցային շների աշենիկների իշխգույնի պետք լինի, որ իմանաք ով է վակցինացված, ով չի վակցինացված, ով է ստերջացված, ով չի ստերջացված։ Դուք եք գնում դիմում Մուրադովին, Մուրադովը ինչ է այսօր ասում։ Ասում է, որ պրովոկացիա են անում ձեր իշխանությունները, ասում է ով է անում պրովոկացիա, ինչ է գնացը չամարվել պաշտպանության նախարարությանը։ Մեջի եղած չեղածը սաղ կադրերը գնաց Թուրքիա ասավ։ Ինչ կա չկա շենքերով, մաստաշենքերով իրա չգիտեմ ինչերով։ Չգիտեմ ինչ են հավատում, կարող է մեջները ծախված կա, կարող է մեջները չգիտեմ ինչ կա, գրողու սրծավ ինչ ուզում ալնի արա, սաղ երկիրը գնա, սաղ երկիրը գնա։ Դե համար ես չեմ վստահում, նույնիսկ լիդերներ դուրս են գալիս, նենց քաղաքականապես ճիշտ արտահայտություններով, հարցազրույցներ, խոսքեր, օքեյ հարգում ենք, բայց դու գարանտիա մեկը տունի, թե հաջորդ քայլը Թուրքի ինչ է լինելու։ Ժամը իսկապես այնպես օրհասական է, ես չեմ հասկանում, ընտրություններ, ընդեղ չգիտեմ, այսքան հոգի գնաց, այս ինչ շրջանում, այս ինչի հետ հանդիպումների, չգիտեմ, այս մի կուսակցություն անունները չեմ տալի, բայց գիրեք ով եք։ Այս մի կուսակցությունը գնաց այս մի շրջանում, դաժե ֆուրշետ է կազմակերպել, փոքրիկ ծաղկամաներով ծաղիկ ապրիլի 7-ին, դուք հայ բան չեք արա։ Գնացեք Մեղրիում նկարեք, իմանենք ինչ է կատարվում։ Ինչ ծաղիկ, ինչ ապրիլի 7։ Շրջաններ են գնում մենք, որ ինչ անեք արա, ձեզ ձեն տվող ալնելու, կամ ես եթի մի թուլին ձեն տվող ալնելու, ես վաբշե չեմ հավատում, որ ընտրություն է ալնելու։ Ես չգիտեմ, եթե Էրդողանը ասել է ինքը մայիսի 13-ին ալնելու է Շիշիում, իսկ ինքը ձեր նման չի, ինքը իր ասածը անում է, չի ասում, եթե դա չեղավ, ուրեմն ես ունեմ պլան B, եթե դա էլ չեղավ, ես ունեմ պլան G, ոչ, ասել անդե եմ ալնելու։ Ուրեմն սա խառնելու է, չգիտեմ ինչ անելու, որ ընդեղ լինի, ուրեմն սա հաշվարկել է ինքը։ Ես ուզում եմ հասկանամ, դուք հաշվարկել եք ինչ է ինքը հաշվարկել, ձեզ вообще հետաքրքիր է։ Թե տենց իրար կույսկին ու մայց ցույց տալով, տենց մինչև հունիսի 20 այսպես մենք էփվենք, ես երեք սաղ գիշեր չեմ քնել։ Ես չեմ կարողանում հասկանամ, ոնց կարելի է քո սեփական հողից, քո երկրից սարքես ռեզիլի ու գնաս հանգիստ քնելու։ Ոնց են քնել։ Փաշինյանի հետ բանակցության գնացավ 17-ի մեջից կուսակցությունները ոնց են դուք գիշերը քնել։ Դուք կամ պետքա ծայրահեղ դեբիլ լինեք ու ծախված, կամ թքած ունեք երկրի վրա, պրոստը։ Ինչի դեպքում դուք չեք տարբերվում այս եթի թուլեքից։ Ոնց եք գնում քնում, արա։ Ինպես մտեք ու կարդացեք, ինչ են գրում ադրբեջանական, թուրքական Telegram կանալները ռուսերեն, որտեվ հուշկու պրոպագանդա է գնում։ Դուք ձեզ կողքից նայել եք։ Ու թեկուզ իրանք տենց ասում են, մի քաղաքական չի մեր հարցը էսկոմ ենկոմ, անընդհատ, սուրհանդակ, միջնորդ, էսկոմ, ենկոմ, ռուս գեներալիցետ, եսի միջ, բերեք դրեք դեմները, թող բացատրեն միջև մտնի այդ ուղեղները։ Նույն սխալները, որ գործել են հույն, կիպրացի հույները։ Արա ապրես 1974 թվից մինչև 2020 թիվ ու չիմանաս քո ընտանիքի 5 անդամներ ոնց են, вообще մահացել են, թե սաղ են։ Ու որպես բարի կամքի ժեստ 2020 թվին 100 տեսակ դատաստան քաշ տալով այդ ձեր կիրթ ու գրագետ Թուրքին, այդ ձեր սիրած ոչ բռնապետ Թուրքիային, որի այդ ձեր եթիմ անասունը ամեն օր հելնում ասում է խաղաղությամբ ապրեն գրողուսև ջանդամ։ 2020 թվին մի ընտանիքից 6 հոգու աճունները հանձնել, որ այդ մարդիկ ուրախանան, որ աճուն է ստացել ու կարան թաղեն։ Էդ է Թուրքը։ Ինձնից մի նեղացեք, ես քաղաքական օրակարգ չունեմ, բայց դուք մի ժեխացեք։ Որտև այդ կուլմինացիան, որ ձեր տղեկին դատելու են որպես ահաբեկիչներ, պետքա գա հասնի Հայաստանի Հանրապետության ֆիզիկական ամբողջական կապիտուլյացիային, այսինքն Երևանսկայ խանստվը, որի վրա ծածանվելու է Արևմտյան Ադրբեջանի դրոշը, եւ ամբողջ հայ բանակի զորավարներ, սպաներ սաղ պետք է դատվեն, սաղին պետք է ոչնչացնեն։ Ստեղ մեր ամբողջ պետության հարցն է, մենք սաղս են գերի, հասկանում եք։ Ամբողջ գերի վերցնելու այս շոուն սարքելու իմաստը որն է, ինքը հերավար նպատակներ ունի, ինքը թուրքական ծրագիր է, ինքը Թուրքի արած է, ձեր դեմը հայ չի, քրիստոնյա չի, եթիմի թուլա է։
Ու դուք չեք որոշողը քաղաքական է թե չէ, ինքը արդեն քաղաքական է, եւ որ իրանք պատերազմի ռազմագերի են, այդ արդեն քաղաքական է։ Սիրում եք, չեք սիրում, ընդունում եք, չեք ընդունում, դա է։ Միակ բանը որ չպետք է ընդունեք, այդ ձեր տղեկին գերի տված էրրատուի հողատունը։ Իրանցից ոչ մի բան չպետք է ընդունեք, իրանց ոչ մի բառի չպետք է հավատաք, որովհետեւ թուրքի ծոցը ելած մտած աննասունի թուլուի է էդի։ Ու մինչև մա թուրքի ծոցն է անգած։ Ու չի կարելի է ձևով երկիրը վարի տալ ու ձեր էմոցիաները օգտագործում են այդ նպատակով ու հիմա չեմ ուզում հետադարձ հայացք դարձնեմ որովհետև այն ժամանակ ես լացելով էի լայվանում որովհետև գիտեմ թուրքը ինչ է ձեր նմանները շատերը նստել ասել են ես քիա սենց բանելնում թուրքը չի հարձակվելու հա ես կոմենկո ու էլի է գալիս Դուք մասնագետներին չմասնագետներից, հարց լուծողներին, հարց չլուծողներից միջև չտարբերեք, լուծում չի գտնվելու, պարզ չի դա։ Ինչ-որ բան պետք է ավելացնել սրան, ինչ-որ ուրիշ ձև բացատրել, չգիտեմ, չինարեն բացատրեմ, ինչ ան է, որ դուք հասկանաք։ Բայց այն բարոյական անկումը, որ գերեներ ունեցող երկրի վրա, այսպես խնդացին, այսպես ոտերը վրեկները սաղից վրա մաքրեցին, մենակ ձեր վրա չէ, սաղից վրա։ Մեր բոլոր հերոսների վրա, ամբողջ ցեղասպանության զոհերի հիշատակի վրա ու թքեցին մեր երեսին։ Ես չեմ կարողացել դրա պատճառով, ես չեմ կարողացել քնել, ես լուրջ եմ, ես առավոտը 7-ին նոր կարողացել եմ քնել։ Ես շոկի մեջ էի, ոնց են մարդիկ վաբշի քնում Երևանում։ Ձեր հետ այս սենց են վարվում։ Ոնց եք դուք վաբշի քնում։ Այդ ոնց ինչ եք անում որ քնում եք։ Ինչ կնոպկա կա ձեր մեջ որ անջատում եք։ Ապաթիայի կնոպկեն է, Ստոկհոլմյան սինդրոմինն է, որտեվ այն մյուսի, այդ ցավը ու այդ ամեն ինչը մինչև վերջ չհասկանալը քրիստոնյայի համար պրիչոմ։ Ենթադրում եմ որ այդ նույնը քո գլխին կարող է գա։ Ինչքան կարելի է սա բացատրել։ Ամեն ինչ որ հիմա վերաբերում է Հայաստանին ոչ միայն քաղաքական է, այլ ծայրահեղ գեոքաղաքական է։ Աշխարհի մեծերը իրանց հարցերը լուծում են, մեզնից գերեզմանատուն սարքելով, որտեղ մենք աննասուն ենք։ Մենք մեր տունը պաշտպանել չենք ուզում։ Մեզ թվում է ուրիշը պետք է գա պաշտպանի։ Չպետք է իմ պաշտպանության նախարարության ներքին բակը փախնող մարդկանցով որը վերտալյոտ են լցվում չպետք է ցույց տրվի թուրքական ալիքներում հասկանում եք արա Դուք չպետք է գնա գործարկի եթիմի թուլի հետ մեր մեջքի հետևում որի પર ձեր տղեկին մեղրի դիմաց հետ են բերելու դուք չունեք դրա իրավունքը չունեք դուք դրա իրավունքը Մեղրից հետո գնում է ամբողջ վայոց ձորը, ամբողջ գեղարքունիքը, սաղ գնում արա։ Ու բոլոր հայերը կոտորվելու են։ Որտև դուք գնում եք գործարկի սատանի հետ, որը սատանիզմի ես պիրա կազմակերպել, վրեկներդ խնդում այդ եթիմի թուլեն թկեմ ես քո երեսին վաբշե։ Ու վաբշե իջևանցի ոչ չեք սատկացնում ես եթիմի հայվանները, ես չեմ պատկերացնում։ Քաղաքը գնացել է քնելու արա, հորս արև։ Այդ եթիմի ձակը երեք գիշեր քնել է, ես չգիտեմ լակել է քնել է թե տաբլե, բայց քնել է, ինքը մտել է տակուկ տեղաշոկ քնել է ես դրա տիրոշմերը։ Դրա կնիկը մտել է տակուկ տեղաշոկ քնել է։ Իր լակոտները մտել են տակ տեղաշոկ քնել են առավոտներն են կասկած կոֆե են խմել։ Ու դուք սպասում եք այսպես քնած ժողովրդի համար, ինչ որ ուրիշ երկիր դարի թե դու կմեռնես, թե դու սաղ կմնաս, կասեցի թքած ունի արա։ Մուրադովը մի նախադասության մեջ, ավելի ջղայնացած էր, քան սաղ հայ ազգերը գիշերվա մեջ։ Այդ ինչ վիճակի ինքս շոկի է եղել, որ այդ տենց է, որ իր լիազորությունները չպետք է խախտի, այս սենց ձևով չպետք է խոսա, անեն ձևով պետք է խոսա, սենց պետք է անի, արդեն պայթում է այդ մարդը։ Ասում է ձեր կառավարությունը պրովոկացիաներ անում, գնացեք հարցերը իրաց տվեք, հրապարակ թերթ։ Մտի կոկոլի առանձնատուն այդ հարցեք եթիմին տուր, մի հատ իմանալ, մետու լայ մտնի եթիմի լակոտ, դրա տիրոշ մայրիկը։ Էտա, բա իմաստ այս պաշտպանության նախարարություն տեսավ, իրականում ամբողջ աշխարհը մեզ կհարգի, եթե ցույց տան վերտալյոտ,
Որտեղ այսենց ոտները 4 արած վազում են այդ երկու եթիմի թուլեքը մարդուկնիկ աննասունի ձակերը ու իրաց ձակուհիները այն չգիտեմ լուլուշ չգիտեմ ինչու որ փախնեն երկրից այդ օրվանից հետո մեր հետ ուրիշ ձև կխոսան Այդ օրնա պետք դասավորել ու ես համաձայն չեմ որ ասում եք մենք վերջացած ենք մենք գերեզմանում ենք մենք սա ընդունենք մենք չպետքա գնանք կռիվ ու դրա հաջորդ օրը սենց պետք է ապրենք Էդ ով ես ասել խաղաղություն է գալու բար թուրքը որոշեց քանի թույլ ես գա մի հատ խփի ու սատկաստի ու պրծար Դու գարանտիա ունեք Թուրքիայից вообще ով ես այդ գարանտիան տվել Այդ քաղաքական գործիչները որ տենց եք խոսում ես չեմ ընդունում Հանեք բաստի առաջ կանգնացրեք, սաղս ջնջվելու են, կանգնել եք չգիտեմ ինչեր եք հաշվարկում Այդ սատանիստական շոուները որ անում են մեր վրա, բա հիմա ես արեցին գերիների վրա, բա ապրիլի 24-ին մեզ ինչ է սպասվում Կարեն Բադալյան ջան, դու ֆիքսվել ես, որ ինձ ապացուցես, որ սաղ 17-ը, պրյամ սաղ, ոչ մեկ չկա, սաղ վատն են, Վազգեն Մանուկյանն էլա վատ, ՀԿ-ն էլա վատ, Դաշնակցությունն էլա վատ, չգիտեմ ինչ, երբ որ մենք ունենք կոնկրետ սպիսը, կոնկրետ մենք գիտենք, ով է գնացել այդ եթիմի հետ, ով է մտել, ինչ է պայմանավորվել, պետք չի սաղին, պատատնու կապիրկու չի կարելի, ես դրա համար չեմ սիրում այս բաները Ու ԲՀԿ-ին իզնից շատ քրֆաշ չկաք, ոչ էլ ԼՀԿ-ին իզնից շատ քրֆաշ չկաք, ոչ էլ Վանեցյանին իզնից շատ քրֆել չէ, բայց գիտեք ոնց է։ Ու մեր աչքի առաջ է այդ կատարվում։ Ու մենք չպետք է ընդունենք այ իրանց այդ վիճակը։ Ես չեմ ընդունում, որ պետք է ԲՀԿ-ի ժողովուրդը գնաք հարսանիք անեք։ Դա սխալ է։ Այդ ձեր դեմ է աշխատում։ Չի կարելի։ Այս վիճակները որ տանում եմ զզվելի վիճակ է։ Ամեն մեկը իր քաղաքական օրակարգով, յանեմ շուստրի մեռնում ենք։ Ազգից ասում է օգտագործեցիք մարդիկ, որ դուսն եք այս եթիմի թուլին գցեն ասֆալտի վրա, դուք չէ։ Գնացիք հետը բանակցելու, բանակցը չորտվե մայցիր իսկականից։ Ես դրանից իրողությունը չի փոխում, հազար ձև բացատրել եմ։ Տարածաշրջանային իրողությունը չի փոխում։ Դու ինչքան թուլանում ես, այնքան Թուրքիա խորժակը բացվում է, ինքը ձևը կգտնի։ Ռուսի վրով է կթռնի, ամերիկացու վրով է կթռնի, ով վրով կթռնի։ Ոնց կուզի իմանա երկու միավոր ինքը բանակցային սեղանի շուրջ Լիբիայի հարցով, Սիրիայի հարցով կարողանալու է իր վրա քաշի, ինքը կգա ու կթռնի քո վրա։ Ու ոչ մի քաղաքական առաջնորդ, դաժե այն որ sense հարգում եմ իրանց, այն որ sense չգիտեմ ինչ։ Ոչ մեկ այդ երաշխիք չունեք, որ թուրքը այդ բանը չի անել, ու ռուսն է չունի այդ երաշխիքը։ Ոչ մեկ չունի այդ երաշխիքը, որտեղ Հիվան Սուլթանը դա գազազած աննասուն կենթանի է։ Ու ինքը եթե արել է ու արյունը իր բերաննում, այսինքն այնց համը առաջացրել, որ ինքը դրա հետևից է, ու ինքը ասում է մայիսի 13-ին լինելու է Շուշիում, ես ձեր հեքիաթները չեմ ուզում լսել, դա անպատվություն է։ Ես ուզում եմ ձեր միաբանվածությունը տեսնել, ու ինձ մի ասեք, չէ, դա հնարավոր չի։ Մենք իրանք չեն կարա իրանք You don't have another exit strategy, there isn't any. There isn't. Սկզբում զիբիլն են մաքրում, ու բորկա են անում, հետո նոր ճաշ են էպում, նստում են ուտեն, տենան ու մեփածն ավելի համով ու եսի ինչ։ Ու պրիչոմ է դուք չեք որոշում, մենք պետք է որոշենք, որի տեպած բորշն է ամենահամովը։ Այդ արխայինությունն է որ տենում եմ, վատ եմ զգում։ Որտեվ չկա այդ արխայինությունը, տարածաշրջանում չկա այդ արխայինությունը, որ չգիտես Իսրայել Իրանը բացատրես, որ այդ ապացուցես, չգիտես Թուրքիա Եգիպտոս շորաշ տրամադրությունները բացատրես, չգիտես որտեղից սկսես բացատրես։ Գեոպոլիտիկան նրա համար է, որ դու չոտքի ասում ես, այ հիմա այ այսքան տոկոսայնության ռիսկի կարաս գնաս։ Առաջնայինը էս է, ու ես դրանից ելնելով եմ ասում, հորս արև, ես ձեր հետ, կստացի, նենց ուրախ ձևով, եթե իմանայի, որ ընտրությունները ճիշտ են այս պահի համար, ջան, ջիգարով, նույնիսկ կաջակցել, նույնիսկ ինչ-որ կգտնել, ում եմ ես ավելի շատ sympathize անում ու չգիտեմ ինչ բան, բայց չկա, հասկանում եք։ Ես նայում եմ իրանց զորավարժությունների բնույթին հայտարարություններին, այդ ուժի ցուցադրություն չի։ Իրատակ ուրիշ ենթատեքստ կա, իրատակ կա ռազմավարություն։ Ու դուք չեք կարա ինձ ասեք, ձեզնից որևէ մեկը չի կարա իմ առջև դնի ժելեզնի պրոստը, այսինքն ժելեզնու գարանտիա, այսինքն երաշխիք, որ թուրքը այն բանից չի անելու։ Չունեք դուք դրանից։ Դրա համար պետք է ոչ թե գնալ մաքսիմալ ռիսկի, այլ պետք է չափագրել ու գնալ մինիմալ ռիսկի։ Ինչ որ ներքին փոխադարձ զոհողություններ անելով։
Իսկ դրա պատրաստ ուժ ես չեմ տեսնում։ Ամեն մեկ իր քյալն են կոտոշներ այսինքն ծառած գնում իրար վրա են գնում։ Արա։ Ինչ ասեմ։ Հիմա հաջորդ հարցը։ Այս հարցում այսպեսին է իմ տեսակետը։ Ես գիտեմ գերիների քաղաքականությունը ինչպես է վարում Էրդողանը, ես գիտեմ ինքը ինչ է անում Սիրիայում, ինքը ինչ է անում Լիբիայում, ինքը ինչ է արել Կիպրոսում, ինքը ինչ է արել օրինակ երկու զինծառայողների հետ, որոնց առևանգել էր Թուրքիա, Հունաստան, Անտարապատ սահմանագծի վրա, ու 6 ամիս ոնց էր մզցնում սաղ ազգին, սաղ հույն ազգին։ Դա լինելով երկուսն էլ ՆԱՏՕ-ի անդամ պետություններ։ Ես գիտեմ Թուրքը ինչ է։ Ես հասկանում եմ ձեր հայկական տրամադրությունները, որ ձեր 2018-ի դմդմփու գոռալը եւ նախկիներին չսիրելի եւ սա քաղաքականացված է գրողուսը ջանդամները գիտեմ որ ձեր ազգ ձեր կյանքի ամենակարևոր քաղաքական մտքի զարթոնքի ճիշտն է, բայց դրանից այն կողմ մի հատ է սարսափելի աշխարհը, որ պետքա սաղիդ համեստացնի ու նստի մի սեղանի շուրջ ցանկալի այջ միացնում, որ դուք իրար լեզու գտնեք իրար հետ։ Ու հիմա հաջորդը, քանի դուք այտենց արխային, չգիտեմ, շոուներով եք, այտենց պանային եք, չգիտեմ ինչ անում, մեղրին եք հանձնում, ընտրությունների եք կազմում, պատրաստվում ու չգիտեմ ինչ անում, հենա, լարիչկան գնում է, լարյոկը մնում է։ Լարիսկա Մինասյանը, Սորոսի աննասունի հայվանուին, սիրուն, իրա միսիայի, իրա փայ բաժինը, սիրուն, պատատեց, սարքեց, ծախեց երկիրը, քանդեց, հիմա ռադը քաշում է, հիմա իրա փոխարեն մի հատ ուրիշ եթիմ է գալու։ Ու այս աննասուն թիքեն ինքը թռնելու է երկրից, այս աննասուն եթիմի հայվան կնիկը, ում տղեն, լսում ես Սոֆի Հովսեփյան, դու ինչով պետք է զբաղվելուց լնես, դու այդ ֆոնդից գումարներ ստանալով յանում թե հոկեբանի չգիտեմ ինչով մասնագետ, դու կարիերա ես արել, չէ՞։ Ես օրինակ հասկացել եմ Սորոսը Արցախից ինչ է ուզում, Հայաստանից ինչ է ուզում, ես իրա տիրոջ մաման այն բանից եմ արել, ու ինքը տենց անընդհատ պոչիցս ընկած այս երկրում կամ այն երկրում ինչով վնաս ինձ հասցնի կամ ընտանիքիս հասցնի։ Բայց ես քոնի մեն չեմ նստում սքո դեմքով, այսինքն երբ որ կա այդ խնդրեմը, դու չես կարող հանգիստ գտնել, որ դու հասկանում ես այդ վտանգի չափը, որ սպառնում է քո պետությանը, դու չես կարող մտածես պատգամավորի մանդատ ունենամ, հիմա սենց խոսամ, այն նրա փեշի տակ մտնեմ, ստեղ ինձ հովանավոր գտնեմ, ստեղ չգիտեմ ինչ, եսիմ ինչ անեմ, այտենց բաներ չի լինում։ Սաղ կանտորան պետք է գնաս փակես, որտեվ իրանք անցնում են երկրորդ սերիային։ Այն որ դու գրել ես, որ ես աղջիկը Գագիկ Սողոմոնյանը տեղեկացված է, ես է քեզ տեղեկացնեմ եթիմի թուլա։ Ես է քեզ տեղեկացնեմ, ինչ է նշանակում, երբ որ Հուլուսի ակարը գնում է Լոնդոն, եւ ամերիկյան դեսպանատար ռազմական ատաշեն իր ամբողջ թիմով Ուկրաինայի գնում է Դոնբաս այս շոուն կազմակերպելու։ Երբ որ ընդեղի Զելենսկուց այն քո սրտի կոկոլից են սարքում, գլխին կասկա են դնում, բան, ռազմական շորեր են հագցնում, գցում են խրամատներ, որ երևա իբր թե ինքը չգիտեմ, ինչ ռազմարվեստից հասկացող մի հատ եթիմի թուլայա։ Ինչ է այդ նշանակում։ Մտածել ես դրա մասին։ Դու ինչ չես գնում ցույց անում Լարիսի օֆիսի առաջ ու вообще սաղ օֆիսը փակել տալիս։ Դու պատգամավոր ես, չէ՞, անձերն մխելի ես։ Դու խոսքի կարաս ձվերով լիքա, այսին շպրտես Լարիսի լարյոկի դարպասների վրա, չէ՞, ու քեզ ոչ մի մլիցամենտ չի կարա բռնի, որտեվ դու անձեռնմխելիություն ունես, չէ՞։ Բախ չես գնում։ Հա? Այն Անի Սամսոնյանն խփի վրա է, այն էլ է տեն սորոսական, չէ՞։ Երկուսով գնացեք այտենց, գնացեք Լարիսի մաման են բանից արեք, այնց որ Լարիս դվա չլինի ինձ։ Ինչ չեք անում։ Քանդելը կոնկրետ ծրագրավորված աշխատում անդիմություն ջան, ես ձեզ բացատրեմ, պլան անգնում է, պլան բնա գալու։ Որտեւ ամբողջ գծով իրենք ակտիվանալու են։ Ես այսօր լսեցի այդ տեսակետը։ Ադրբեջանը they cannot afford another war։ Իրանք չեն կարա մի հատ էլ պատերազմ սկսեն։ Ու տենց Ալիևի օրերը հաշված է, Ալիևը չգիտի։ Իսկ ով ասել որ Ալիևն է սկսելու այդ պատերազմը։ Եթե Էրդողանը սկսեց, կայֆավատ լինի տենց։ Մեկը Ալիևի իր շունն է, չէ՞, իմ իր եթիմն է։ Ինչ ուզի կանի։ Դուք եք ակրած ցույց եք տալի, կոդրված գեներալներ, կոդրված չգիտեմ ինչեր, անընդունակ ոչ մի բան, այնտեղ պնեի Բաքում, Միջնաբաքում դեպի ուղաթիռը վազող պագոնավոր աշխատողներ կապ չունի կինը թե տղամարդ են։ Դուք այդ իմիջները հասկանում եք, ինչի է սարքվում, ինչի է ուղարկվում։ Մտածել եք դրա մասին։ Լարիսի
իր միսիան հավարտեց, պատերազմի ժամանակ Սոֆուլիկ ջան, այն որ դու ին վրա ախոտայերի փրթե հայտարարել։ Լարիսը իր տղուն հանել ուղարկել էր մի հատ ուրիշ երկիր։ Լիժա էր քշում բան, տենց ժպիտով բան, լիժա քշելուց կուրորտնի քաղաքից ես իմ կարծեմ Ամերիկայի չոլերն էր թե որտեղ էր։ Նկարվել էր, տենց նկար էր դրել։ Կարող է ախոտա նշանակե իր լակոտի վրա։ Թող այդ լակոտը գերին գնի, ասեք Լարիսի տղուն տալիս եք 2 գերի թող տան։ Հետո Լարիսը ոնց որ իր լակոտին է դուս շպրտել, այտենց էլ իր փողերն է դուս հանել։ Հիմա ինքն է գնում միան իր լակոտին ու իր դուս հանած փողերին, որտեղ դուս ընկած յետիմի թուլա է։ Սաղ կյանք Հայաստանի մաման այն բանից է արել։ Իսկ Լարիոկը բաց է մնում, որտեղ ընդդիմություն ոյսիա գնա ընտրությունների ու իրանք ասում են ես գրալու եմ մինչև վերջ, մենք բոլորս գնում ենք մինչև վերջ, մենք կգնանք մինչև վերջ, իրանք բոլորը պատիժ կստանան, լույա, էշմիսատկի, գարուն կգա, Յոնջեն հասնելու է սարի վրա, այտենց կգնաս կուտես ոբշմ։ Էս ինչ վիճակ է։ Ես գտնում եմ չգիտեմ որ թվին ուզում է լինի։ Ոչ թե Նեմեզիսը պետք։ Նեմեզիսը քիչ է։ Նեմեզիսը տոչիչնի միաժամանակ է ինչ որ բան։ No։ Ու Նեմեզիսի ենթադրում է, որ դու պետությունը արդեն կորցրել ես, սաղին արդեն կոտորել են, հողերը տվել ես թուրքերին, սաղ պրծել է, հիմա այդպես մնացել եմ 70 հոգի։ Գնաց վրեժ լուծես, յանամ թե։ Չէ, այսինքն ես Նեմեզիս բառը չեմ ուզում, ես Ֆեմիդա եմ ուզում։ Ֆեմիդան արդարություն, այնց էս պահին։ Ուրեմն Լարիսը ես, չգիտեմ ինչ ես, ով ուզում եք եղեք։ Ցանկացած քաղաքական ուժ, բնականաբար ոչ թուրքերը, ոչ թուրքական խունտա։ Պետք է անմիջապես արտաքին հետախուզության մարմին ստեղծվի, որը Իսրայելի պես հերթով լյուբոյ իդիոտ անասուն, ով որ դավաճանել է մեր պետությունը, որի հետևանքով մարդիկ են մահացել, հերթով սաղին պտի բռնի, որ գրողի ջանդամ ուզում են լնեն, ու մմզը պպզը անի, մենակ տենց են դառնում պետություն։ Այն որ հերթովը տենց խոսում եք ու ասում եք տիպես ինչ բանը կարելի աներել, այն ինչ բանը չի կարելի, it's not up to you. It has to be up to the law. Օրենքը պետք է որոշի։ Ու այն, որ մենք ուզում ենք պետություն դառնանք, պետություն դառնալ ցանկացող ազգը չի կարանների, какой-нибудь Լարիսկա, այսենց անի, հետո հելնի գնա ու ապրի իր համար։ Այդ տղեկի արունը իր ձեռն է։ Գերիների ծնողներ, ձեր տղեկը որ գերին են եկել, որտեվ սորս դյադյան, գիտեք որ թվից, ես 2005-ից գիտեմ։ Այդ տենց է գծել Արցախի քարտեզը, որտեվ ձեր սորս դյադյան գործ է անում։ Այն ընկերությունների հետ, որոնք նավթամուղեր են կառուցել ձեր տղերքի գլխի դիմաց։ Սորս դյադյան չի ուզում Հայաստան երկիրը լինի, ինքը թքած ունի, հայը թող մեռնի, բայց իրանք վնաս հասցնեն Ռուսաստանին։ 2005-ից այդ գիդը։ Հիմա ձեզ եմ ասում։ Տեղեկացվի Սոֆիա Հովսեփյան, մի հատ սիրուն տեղեկացվի, մի հատ մազեր տվենի, նստի տեղեկացվի։ Որ ես հանգիստ տոներով, որ նստած բացատրում եմ մերձավոր արևելքը, մտածելով որ այս երեխեքը դրսում են սովորել, դրսի չգիտեմ ինչ որ ներկայացուցիչների հետ աշխատել են, իրանք հասկանան ես ինչ եմ ասում, ու չեն տանի այդ կատաստրոֆիկ ճանապարհով, ինչ չէր տեղեկացվում, աղջիկ ջան։ Ու հիմա այս ձենով ենք խոսում։ Դուք հասկանում եք, որ դուք 7000 տղու գլուխ եք կերել, ու մինչև այսօր ձեր ԿՊ-ի շարքերում լակոտ կա, որ դուրս է գալիս, խոսում է, ինտերվյու է տալիս։ Ասում է փառք Աստծո, որ պատերազմում զոհված զինվորների թիվը 4000-ը չի անցնում։ Դուք աննասուն եք վրա։ Այդ յեթիմի թուլեն իմ քաղաքով անցնում է, ինքը շնչում է Երևանի օդ։ Ինքը ավտո է նստում, ինքը փող է ստանում, պատգամավոր լինելու համար, ինքը գնում է տուն, ինչ է անում երեք գիշեր, քնում է։ Ինքը գլուխը դնում է բարձին, քնում է։ Յեթիմի թուլեն։ Այսինքն, եթե Կոկոլ, Ալիև, Էրդողան համաձայնվել են, որ թվերը ցույց չեն տալու, վարձկանների թվերը ցույց չեն տալու, այնտեղ այն յեթիմի թուլենա խափում իր ազգին տիպը 4000-ը չի անցնում, ստեղ այս յեթիմի թուլենա խափում 4000-ը չի անցնում, այդ 4000-ն էլ Պուտինն է տենց տվել։ Ասել հələ մի բան է, ձեզ խղճալով եմ այս թիվը տալիս, իրականում շատ ավելի շատ է։ 7000 7000
տղա գնացել զոհվել է, բայրակթարի բաժին է դարձել, պարտվողական պատերազմ։ Որ այսօր Սոֆիա Հովսեփյանը բան էլի տենց խոսում է։ Այն ժամանակ է պետք խոսալ պատգամավորի ու չպատգամավորի միջև տարբերությունն է, որ դու ոտով գլխով պատասխանատու ես։ Քո պատգամավորության օրոք այս կատարված ցեղասպանության համար դու պատասխանատու ես, արա։ Ո՞վ է որոշելու, որ սրանք անմեղ են։ 3500 անհետ կորած։ Լարիսը գնում է։ Լարիսի գործը ապրում է։ Բայց Լարիսի գործը ո՞նց ենք փակելու, ընտրության գնալով։ Դուք պատկերացնում եք իրանք այդ ընթացքում ինչեր կարան անեն։ Կասկածում եք, որ կանեն։ Այս 3 տարուց հետո դուք կասկածում եք, որ կանեն։ Այ պետքա ճիշտ արտաքին հետախուզության ծառայություն, ոնց որ Իսրայելն է կազմակերպել, որ գրողի ջհաննամում, Վենեսուելա, Բրազիլիա, չգիտեմ Արգենտինա, Ֆրանսիա, որտեղ չոլի մեջտեղ գտել են, գնացել են, այսինքն էլ պլաստիկա արածներ, էլ պարիկով մանեկողներ, էլ մազերը ներկածներ, անուն ազգանուն փոխած, չգիտեմ լրիվ ուրիշ գործով տունտեղ պահողներ, հերթով սաղին գտել են։ Մինչև հիմա փնտրում են։ Մինչև հիմա 96 տարեկան ելնի գտան, սատկացնում են, դատի են տալիս, չգիտեմ ինչ են անում։ Բայց այդ է պետությունը։ Եթե ուզում եք մատաղ սերունդը չգնա նորից այս կտերի ճանապարհով, այդ պետքա պատմվի, որ Լարիսա Մինասյանը, որը դավաճանեց հայազգին, իր պատճառով զոհվեցին այսքան զինվորներ, այսքան անհետ կորածներ, կորցրեցինք Արցախի սուվերենությունը, Արցախի 75% տարածքը, կորցրեցինք Իրան, Ռուսաստանի Դաշնություն, ճիշտ դաշնակցային հարաբերությունները, գնացել էր իր համար լոքշի մեջ, ապրում էր մի հատ ֆրանսիա խոսքի գեղամեջ։ Այդ գեղամեջում իրան գտավ դոբլեսնի, ածը, սպա, այսինչ անը ու իր մաման այն բանից արեց։ Անենց արեց, Ֆրանսիայի մինչև ման են գալի, չեն կարում գտնեն, ով արեց, ոնց արեց։ Причем Իսրայելը նենց համաձայնությունների եկել այդ երկրների հետ, որ ախպեր, թե ձեր տարածքում ես եթիմի թուլա եմ գտել, հենց ձեր տարածքում նենց եմ անելու, մմզ պպզ ըլնի, ու ոչ գտնեք ով արեն, ոչինչ։ То есть ձեր շահերից դուրս է գալիս, ձեր շահերից բխում է, որ դուք իրանց տեղ որոշեք ու հանձնեք մեզ, որ մենք այդ սև գործը մեր երկրում անենք, մեր յուրիսդիկցիայի սահմաններում։ То есть было бы желание. Ու այդ եմ ես ուզում լսեմ, այդ թեկուզ նախընտրական քարոզների, ես այդ եմ ուզում լսեմ, որտեղ այդ չանեք, պետություն չկա, էլի նույն զռլամայությունն է ստացվելու։ Хотели как лучше, но получилось как всегда. Իսկ դա մեզ արդեն չի հետաքրքրում։ Հիմա հաջորդ կետը գրել եմ մատ ցույց տալով իշխանություն զավթացները սպառնում են մատ ցույց տվողներին։ Այդ вообще Քանի դուք էլի նախընտրականով եք զբաղված, թուրքը մտածում է, որ կողմից որ օրը ինչպիսի համաչափության մեջ այլ կոնֆլիկտների հետ հարցակվի, բզի, խփի, սադրանք կատարի, ինչ որ մի բան անի, պոկի էս կոմենկոմ։ Այս եթիմի թուլեքը, ում ել ու մուտքը ազգային ժողովում այդպես էլ երբևէ չփակվեց, չարկելափակվեց, օրից դրական նախաձեռնությամբ են հանդես եկել։ Ով որ ինչ որ այդ մատի նշանը ցույց կտա 2 անգամ տարվա մեջ, նրան կտուգանեն 300,000 դրամ։ Իա, լակոտի թուլեք թավիշներ, թուրքի լամուկներ, ձեր տիրոջ մայրիկը։ Բասում եք Սերժ Սարգսյանի օրոք բռնապետություն էր։ Բա դուք եք այդ մատի կուլտուրան վերել մցրել, չէ՞, որ մենք Սփյուռքից նայել ենք, շոկի ենք եկել, ասել ենք էս ով է։ Ջահել աղջիկ երեխեքը համալսարանի հիշում եք։ Մատերով ակցիաներ էին անում, ընդեղ էլ ավելի տենց տրադիցիոն որակի տղեկ կանգնել են, պաշտպանում են իրանց սաստում են, պաշտպանում են համալսարանը, ասում են մենք չենք ուզում ինչ որ մարշրուտի գումարի կամ չգիտեմ էլեկտրիկ Երևանի ապուշության համար, հելնեն գնանք փողոց փակենք ու չգիտեմ ինչ։ Դուք իրանց անպատվում եք, հիշում եք ԿՊ-ի աղջիկներ եւ տղաներ, Միջին վիճակագրական Սոֆիա Հովսեփյաններ, դա համարձակություն էր դիտարկվում, ընդդեմ բռնապետության մատեր էիք ցույց տալիս։ Մի հատ լակոտ կար, London School of Economics, ավարտած, սփյուռքահայ լակոտ, Բաբկեն Տեր Հարությունյան կարծեմ կամ Բաբկեն, в общем, Բաբկենը։ Այս Բաբկենը եկել էր Երևան, սորոսական փողերով։ Ինքն էր ստեղծել #Electric Yerevan։ Եթիմի Թուլա Սերժ Թանկյանը Էլեկտրիկ Երևանի վրով երգել ա գրել դաժե։
Մատ եք ցույց տալիս աղորը։ Հիմի Սերժ Թանգյանին արգելված է Երևանում մատ ցույց տալ, թե կախված առանց ում այդ մատը ցույց տալիս։ Ու դուք Էլեկտրիկ Երևանի վրա գնացել եք այդ մատերն եք ցույց տալիս, ու ձեզ վրա ջրի շիթ էին բացել։ Ու շատ եվրոպական քաղաքակիրթ մեթոդ է, կստացի ասեմ իմանաք։ Ուզում եք կադրերն էլ ուղարկեմ։ Ու այդ նկարը ոչ միայն այդ տղեն այդ ջրի շիթի ֆոնին երկու մատեր այսպես տնգած, այլ այնտեղ sense երկու պաշկալ լնգուլավազ լակոտ աննասուն եթիմի ձակ էր, որ վստահ եմ 2018-ին էլ այդ եթիմի ձակությունը արել։ Սաղ մատերները տնգածա օդի մեջ։ Ու ձեր սաղ ԿՊ-ն, ու ձեր ԼՀԿ-ն, ու ձեր Ռաֆի Հովհաննիսյանի Փարեվի հեղափոխությունը, ու չգիտեմ ինչ եթիմի վաստակները, այդ ամերիկյան մատ ցույց տալով, դուք 2018-ին Սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում եք կատարել։ Դուք հիմա այդ մատից եք նեղանում կամ հայհոյանքի դեպքում թքեմ ես ձեր երեսին, ձեր տիրոջ մայրիկը, սաղ 7 պորտ հետ ու առաջ սաղ, ու вообще կտրվի ձեր ոնց էր ասում, ձեր գլենդելցի աղանդավոր շան ինչ էր ասում, քոքից դուք կտրվեք в общем։ Այդ մատով նկարի պատմությունը գիտեք ինչով է հետաքրքիր, որ անմիջապես այդ մատը դարձել է Reuters միջազգային իրականում բնականաբար շատ այսպես բրիտանական MI6-ի, այնտեղ ամերիկյան 17 հետախուզական ընկերությունների սրտի ԶԼՄ միջոց, որովհետև անաչառ լրատվություն չկա վաղուց արևմուտքում 5% մենակ կարող անկախ լինի։ Այդ նկարը դարձավ Reuters լրատվական գործակալության top նկարը, sense ոնց ասեմ, մի անգամից իրանք այդ բանը դրեցին, ու այդ նկարը ես այսօր գրել էի, էջիս վրա էլ կա, հեսա բացեմ կարդամ, հերթով մի շարք լրատվականներում մի անգամից այդ նկարը դարձավ top նկար, ժողովրդավարության տարածման ու չգիտեմ ինչի լավագույն նկարը, այդ ժուրնալիստը, որ Թավիշներից է, լիքը տենց ինչ-որ մրցանակներ էր ստացել ու չգիտեմ ինչ, ինձ հետաքրքիր է։ Այդ գրանտակերներից մասան, որ այդ մատի կուլտուրան մցրեցիք, որովհետև ինքը տեխնոլոգիա է, ինքը Gene Sharp-ի մեթոդիկայից է։ Ինքը իբր թե անվնաս քֆուրի տեսակ է, Ամերիկայից այտենց what was the US ambassador in Armenia really would like us to be more familiarized with the true American culture better than the tough and ժոստկի չէ այդ բառը ասեմ cruel չասեմ ժոստկի than the Kremlin culture բան դուք տենց պրադվինուտի տենց բան. You brought the culture of showing finger to Armenia as a technology for us to ruin our statehood for the sake of your country's interests or what you like to call national interests. Us Armenians cannot have national interests, but you can have national interests where our stupid youth is being mind controlled by you to show finger. So you can spread it like, oh, these are the signs of democracy. Այդ մատը, որ ցույց տված, այդ նշանային համակարգը, դա ապացուցում է, որ ժողովրդավարություն է տարածվում։ Հիմա ես կարդամ այն մամլո միջոցները, որոնք Reuters-ից հետո հայտարարեցին, որ այս նկարը իրենց top նկարն է։ Հերթով եմ կարդում The Guardian. Անգլիական լեյբորիստների, այսինքն ձախակողմյան, այսինքն գլոբալ նեոլիբերալիստ եզի հայվանների մամլո լրատվական միջոցում համարվեց top։ Հաջորդը Business Insider, ամերիկյան դեմոկրատների, այսինքն գլոբալիստ նեոլիբերալների ԶԼՄ միջոցը։ Այդտեղ։ Հետո Hurriyet Daily News, Hurriyet-ը թուրքական, Էրդողանի թերթը, ասել է, որ այս նկարը նշանակում է, որ Հայաստանում ժողովրդավարություն է տարածվում, yay, aren't we happy, հաջորդը, The Moscow Times, առավոտի ծիրիկում Պուտինը քրվում Moscow Times-ը, հələ դեռ 90-ականների վերջից, ինչքան ցերուշնի եթիմ անասուն կա, գալիս է տեղ, վերանգնում, որպես ծպտյալ ժուրնալիստ դիանեմ թե։ Ու գրում են հակապուտինյան, հակաուշեմ, սաղ պրո-արևմտյան, իրանք մեռնում են Վաշինգտոնի, Լոնդոնի համար, էսյանեյան, այտենց մամլո միջոցա։ Հաջորդը Az Vision, ադրբեջանական։ Ադրբեջանում այս մատերով նկարը ցուցադրվել է, որպես Հայաստանում ժողովրդավարության սահմանման այդ մատերով նկարը նշան, հա, Georgia Today Saakashvili անոցը եւ Ukrainian Focus ուկրոնացիքների սիրած ԶԼՄ-ներից մեկն է։
որ դեպի Եվրոպային իրան գնում, ինչ զարգացած խախոլներ են, բաներ են դրանք։ Կոկոտ կեկել, այս ժամանակ կարելի էր արա։ Ու ձեզնից ոչ մեկի տես չեն հավաքել, չէ, տենց բռնի ուժով ու եսի մինչով, ոնց որ այն օրը երևի տենց կեկելոտը, տենց նստել էր տունը, հա, ասել էր տենց այդ ռոլիկը քեզ ուղարկի, Տիկին Ղազարյանը ոստիկանապետ, որ նստես նայես, ոնց են Վազգեն Մանուկյանի տիկնոջը ու դստերը այս կոմ են կոմ քաշքշում, ոնց են Վետոյի աղջիկներին այս կոմ են կոմ քաշքշում, որ կայֆ ստանայր, ձեզ այն ժամանակ չեն քաշքշել։ Այդ ոնց է հիմա այս կանանց նկարները, ինչ-որ տենց այս մամլո միջոցներում չի լուսաբանվում, որպես այսպես Հայաստանում ժողովրդավարության զարթոնք և բիրտ ուժի կիրառում դիկտատոր Կապիտուլյան Դավաճան Եթիմ Թուլի կողմից, որպեսի իր հետույքը ավելի ստվար կերպով, ավելի ուժգին կերպով սոսնձի են աթորին, որ ինքը զավթել է սահմանադրական կարգի տապալմամբ, այդ ինչից է, ինչի է, որ չեն ցույց տալիս, ինչի Հակոբյան Աննայի, Վետոյի, ճիշտ Հակոբյան Աննայի, Ալեքսանդրայի Հարությունյան, Հերմինեի Գրիգորյան, Տաթևը Արցախցի, Անին Կարապետյանի Երևանցի, տարիքով կանայք կներեք, եթե ձեր ամները չեմ հիշում, և հատկապես հենց իմенно ինչի Վազգեն Մանուկյանի կնոջ և դստեր նկարները, որտև ինքը գլխավոր օպոզիցիոն ուժերից է, եթե ոչ թիվ մեկը, այդ ինչի է, որ այս շատ ժողովրդավարություն սիրող մամլո միջոցները Reuters-ը ներառյալ ցույց չեն տալիս, ոնց է կեկելի սրտի, թրքասեր, թրիքից ծնված կարելի ասել, կոկոլի համադասարանցի Տիկին Ղազարյանը քաշքշել տալիս կամերաների առաջ Վազգեն Մանուկյանի դստեր հագուստները, որ կեկելը տունը նստի իրան լավը զգա, որտև ինքը բունկեր շլուխեն է, ինքը տենց բաներից է լավը զգում իրան, որտև ինքը եթիմի թուլայ է, ու քանի որ ստեղ է ծնվել դիմոկրատիան, այստեղից ասում եմ դու եթիմի թուլայ ես, այդպես է խոսում դիմոկրատիան, որտև ես դեմոս եմ, ու դեմոսը ասել է, որտեղ տերա զիբիլ անն ասում, որը մերիտակրատիայից չգիտեմ քանի գալակտիկա հեռու է, այսինքն դու չունես այդ արժանիքների առանցքը, որ նստես այդ առանձնատան ու եթիմություններով զբաղվես, ուրեմն պետք է դեմոսի պարտքն է թքել իրանց երեսին։ Լսեցիք ընդդիմադիր ուժի կարկառուն ներկայացուցիչներ, ոչ թե ասեք, մենք չենք մտնի ոչ մի տեղ, մենք այստեղ ուղղակի եկել ենք մի հատ փոճուրիկ, այսքան փոճուրիկ, այսքան ցույց անեք, միացից չենք խանգարում ձեր հանգիստ, վայ, այդտեղից մի հատ հələ ձումի շպրտեք ՀԿՑ-ի շենքին, վայ, չի կարելի։ Գեղամ ջան, չնեղանաս ցավը տանեմ, այդ դու էիր ասում ՀԿՑ-ի շենքին ձումի շպրտեք, բայց հունական դիմոկրատիան ասում է չէ շպրտեք։ Ուստեղ կասում ձու չէ, ստե մոլոտով են շպրտում։ Ես տուրպայստկաներ կարամ կազմակերպեմ, հետագայում ես կարանտինը պրծնի, եթե Հունաստանում ցույցեր բռնկվեն, իրանք այդպես ցուցա ձև չի աթենքում ցույցեր չլինեն, էլի, այդպես լուբոյ թեմա կա, այդպես իրանք ցույց, բերեք պրակտիկա անեք, դուք այդպես ինչ-որ այդպես սորոսական ցույցերին, չգիտեմ ինչ ձևով եք, տոլի 90-ականների ձևով եք վերաբերում, տոլի, չգիտեմ, չեմ հասկանում, ես չեմ ընդունում դա, որտեվ այսօրվա դարի հետ կապ չունի։ Բա մի հատ նայեք իրանց արածը։ Այդ ոնց է այս կանանց նկարները, ես չեմ տեսնում Hurriyet Daily News-ի շապիկին, ես չեմ տեսնում Georgia Today-ում, ես չեմ տեսնում Reuters-ում, ես չեմ տեսնում Moscow Times-ում, ինչի՞ց է։ Սխալ հայեր են իրանք։ Այսինքն այդտեղ է չի երևում արևմուտքի այսպես կոչված national interests։ Իրենց ազգային շահերի տեսլականը ենթադրում է, որ այո, Արցախը թող հանձնվի ամբողջապես, կապ չունի ինչ կլինի հայերի հետ, որտեղ վերջի վերջո կապ չուներ ինչ եղավ քրդերի հետ։ Եթե 920,000 քրդեր 6 ամսվա ընթացքում ամբողջ Սիրիայի հյուսիս-արևելքից, հյուսիս-արևմուտքից կարող են բնաջնջվել ու տարհանվել, ու իրենց փոխարեն այսօր այնտեղ հառնում են Պակիստանի և Թուրքիայի համատեղ ֆինանսավորմամբ կառուցած նոր գյուղերը քաղաքները, որտեղ ստեղծվում են նոր մունիցիպալ մարմիններ, որոնց վրա ցուցանակների վրա գրված է արաբերենով և թուրքերենով, կառուցվում են շատ արագ տեմպերով, որտեղ հիմա 21-րդ դարն է, շատ արագ տեմպերով կառուցվում են նոր դպրոցներ, որտեղ դասավանդում է թուրքերեն, Ղուրանի թուրքական ինտերպրետացիա, մուսուլման եղբայրների գաղափարախոսության, աշխարհը օքեյ է։ Կարևորը M4, M5 մայրուղիները գործում են դեպի Եվրոպա,
ՆԱՏՕ-ն կարողանում է իր ցանկացած սպառազինության, չգիտեմ, հագուստեղենի, զինվորների համալրում իրականացնել այդ մայրուղիները իրականացնելով, ոչ ոք իրենց չի խանգարում, նավթը, գազը, որը ժամանակին պատկանում է, մինչև հիմա դե յուրե պատկանում է Սիրիայի պետությանը, բայց դե ֆակտո ուտում են Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Թուրքերը միասին, եւ դա սև շուկայում իրացնում են շատ էժան ձևով, շատ ձեռնտու ձևով, շահավետ ձևով, նաեւ Իսրայելի, նաեւ եվրոպական մի քանի վաճառականների, իրանք խնդիր չունեն, որ 9-20 հազար քրդեր, եզդիներ, հայր, արամեացիներ, շիա սիրիացիներ եւ սուննի սիրիացիներ, որ համաձայն չեն այդ ամեն ինչի հետ, պրոստը դարձան բոշի, չկան, պրծավ։ Սյուզան դեր Գրիգորյան եղել, ու ոչ մեկի դարդը չի։ Հիմի կարող է մի 20-30 տարի հետո Թուրքիան մի քիչ էլ իրան սենց բայց ֆրանսիան այ Թուրքիա հիշում ես այն ժամանակ որ 920,000 քուրդ չգիտեմ ու էսի ինչ ինչ արեցիր այ մենք հիշում ենք բայց այդ 30 տարի հետո հիմա իրանք խնդիր չունեն Արցախ գնա պրծնի մեղրին էլ փոշ ճամփեքը բացեք պրծնենք իսկականից Թուրքմենստանի գազն էլ Ադրբեջանի գազն էլ նավթն էլ Էժանով չերես Թուրքիա գան հասնել Եվրոպա վերջապես Ռուսաստանի Դաշնության այս տրոբեկից դուրս վռնդենք այդ ճանապարհներն թող բացվեն զինյալները բան այս ինչա այն ինչա ուղարկեն կենտրոնական Ասիայում Սիրուն հաստատվեն վարձկանների մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ ծայրեղ այլ իսլամական գաղափարներով ուղղորդվող ճամբարներ բացենք ամբողջական կենտրոնական Ասիայում ինչպես խերով բարով բացել են 70-ականների վերջից ի վեր Աֆղանստանով մեկ ու Պակիստանի որոշ հատվածներում ինչպես նաև որոշ կղզիակներում օրինակ Շրի Լանկայում, Նեպալում եւ Բանգլադեշում եւ Հնդկաստանում սիրուն օգտագործենք ախպեր ինչ մի դրել է քրիստոնեություն առաջին ազգ սուվերենություն էս կոմենկոմ Դրա համար այդ կանանց նկարները ում բռնության է ենթարկում Տիկի Ղազարյանը չեն կարող իրեն այդ մամլո միջոցների առաջին շապիկին Իրանք հազիվ Հազար ձև մտածել չափել ձևերով առաջին շապիկին դրել են այն էպիզոդը, երբ որ Եվրո հանձնաժողովի նախագահուհուն Էրդողանը հաթոռ չի տրամադրում։ Գիտեք ինչքան են մտածել խմբագիրները, մինչև այդ նյութը սենց դրել են, էլի։ Մենակ Իտալիայի վարչապետն է ընդվզել, կստացի, ու Իտալիայի դեսպանին կանչել է Թուրքիայի արտգործնախարարությունը, որի պր թե արի բացատրի ինչա ձեր ղեկավարը սենց բան ասում։ Այդ Եվրո հանձնաժողովի նախագահուհին։ Բալենա Նազարյան, առաջին չակրատ պատռում էր այսքան տարի, ֆեմինիզմի համար, սենց Լարիս ջան, չես ուզում կյանք ապրի 16-ին Դիմումդ գրել ազատվելուց առաջ մի հատ գազ հրապարակ ցույց անես չի կարելի կանանց դեմ այսպիսի բռնություններ վերջի վերջո հանուն Ստամբուլյան կոնվենցիայի որի մեծ ընջատագովներն էին այս ուսապարկերում դու գովաբանում էր որ վերջապես նրանք եկան պարլամենտ տրանսգենդերը բարձրացավ ամբիոն տրանսգենդերներ արա լկտի թուլեք բա դու կանանց իրավունքներ եք պաշտպանում չեր Ստամբուլյան կոնվենցիա ուր եք եթիմներ Բա եթիմ եք Օրինակ Էլթոն Ջոնը եթիմ չի Էլթոն Ջոնը հանուն իր տադու ու պաբու ամեն ինչ տեղին անում է բայց դուք Հա Թե իրանից ավելի լավ տենց LGBT եք Ինքնս LGBT որ տատին ասը չհասկացանք ես Դիանայի վրով դարդես անում մի հատ երկ ոչ ավել արա ու մոռանում ենք Այդ մի երկը թոփ ենք սարքում սաղճարթերի, դրանից հետո վсё, հանգիստ վերընկի տեղը։ Այ ոնց որ Արմեն Սարգսյանը հանգիստ վերընկած տեղը, Բուդայի արձանի պես sense այն մսերի ճարպակալացեսյանը ես նստած, ուտում զանգում դեռ ակտուալ է։ Այո, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները կարելի է կարգավորել երկու ստեկ փող շահավետ շահերը հաշվի առնելու հենքի վրա, ինչպես նաև օգտագործելով արհեստական բանականության քվանտային մտքի թռիչքի զարգացումները, անմիջականորեն կամուրջներ ստեղծելով փոխադարձ բարձր տեխնոլոգիաների զարգացման ուղղությամբ հետաքրքիր երկրների հետ, ինչպիսիք են օրինակ Բահրեյնը, Քուվեյթի թագավորությունը, Էմիրատները, Սաուդական Արաբիան, շատ հետաքրքիր ապագա մենք կարող ենք ունենալ, դա է լակոտ մի հատ արի այդ աշխատակազմից, մի հատ այս իմ գեղեցիկ գաղափարը, մի հատ վերածի գեղեցիկ, բազմաշերտ, բազմակողմանի, երկար լավաշ հարցազրույցի ու կողքի առավոտ օրաթերթի համապատասխան տեղը, որ իմ ռեյտինգը բարձրանա,
որովհետև միգուցե Ռուսաստանի Դաշնությունը իմ վրա ստավկա դնի, isn't that great and fantastic? Տեսենք Դյայց կոնկրետ նիրվանայի մեջ եմ, ոսս բուդան նայելու մազրը պիտի, էլ է ծառը թողի վապշի, ասիք սյո, ես հելա ես ծառի տակից, նիրվանայի նոր լևելների կա, որ տենց ես չեմ ասել, ես դյայցն է ասել, վան, սենց, էլի, նետ վիճակին այսենց ապրում ենք, ու չկան, ես հատուկ նայել եմ, երկու օր սպասել եմ, առաջին ռուսական սաղմամուլը ցույց տվեց, ինչպես են հայ տղամարդիկ անում, թե մլիցու հագուստով, ինչպես են վերաբերում հայ կանանց։ Ասեցի, օքեյ, կարող է լուրը դեպի Թեմզը հասնում է շատ ավելի դանդաղ, կարող է անձրևեր ճանապարհի վերջերոջու քամի էր, կարող է կարանտիններ խանգարում, չէ, նայեմ հուլուսի ակարը, մեր աղջիկի նկարներից ավելի շուտ ասավ Լոնդոն, ու ես սպասում եմ, Reuters, Guardian, BBC վերջի կրերը արտահայտությանս համար, ուր է Այսինքն ամբողջ ընդդիմադիր դաշտի թիվ 1 վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանի տիկնոջը աղջկան ենթարկում են բարի բուն իմաստով բռնության ու Եվրոպայի մամուլը I can't hear, I can see, I can't hear, I can speak Որովհետև Թուրքիա իզմայն ազիզ աղբեր մեռնեն ես իրա նավթի տրուբեկին ու вообще իրա տրուբեկին ու տես տրուբեկով էլ անցկացնում է Թուրքիան այդ եթիմի հայվաններին Այդ էլ ձեր մատի պատմությունը նենց որ դուք ոչ թե մատի եք արժանի դուք ռուսական մատն էլ եք հեսա ուտելու ռուսն է ձեզ մատ ցույց տալու այեմ որ դուք Իրան հասկացեք հարավային Կովկասից դուրս եկած Ռուսաստանը հետո դուրս պետքա գա հյուսիսային Կովկասից հյուսիսային Կովկասից դուրս գալուց դրա հետ համահունչ գործելու է կենտրոնական Ասիայի բոլոր քնած միջեթնիկ կոնֆլիկտները կրկնում եմ, այնի վերը նշած, արդեն իսկ պատրաստած ճամբարներով, արցկանների, որպեսի սիրուն այսենց հարավից հելնեն վերևներ Ռուսաստան։ Այդ է լինելու, դա է ռազմավարությունը։ Ու այդպես է, որ համաժամանակյա նատոյական այդ շղթան է կազմվում։ Ու նատոն ընտիրա կուտ տալուց, soft power։ Այդտենց Արմեն Սարգսյանի բուդդիստի, բուդդա արձանը չտենց, ճարպերով, մարպերով, պետք է կայլիկը բարել ձյաջը, նայած տադին ինչ ասե։ Հիմա տենց, նայում են, մարդիկ խապնվում են, ու չեն հասկանում, որ կարող է նատոն Անգլիան մտնում են with soft power, բայց իրեն գրավում են with hard power, գաղութացնում են ամբողջապես, ու մի անգամ եթե մեր գլխին եկել թափելը, կոտորածը, իրանք էլի կգործը, ու աղ չեն կաշի, Այդ այս ամեն ինչի ողբերգությունը ու դրա դեմը պետք է առնել ոչ թե ուրիշ հեքիաթների։ Հիմա էլ դեր ռաս խոսացինք Թեմզասար։ Ուրեմն ինչ հա, արա։ Հա, Արմեն Սարգսյան ջան, մեռնեմ արևիտ։ Ես խորապես ցավակցում եմ պապիկի մահը։ Ես հասկանում եմ ինչպիսի մեծ ցնցում էր քո համար։ Տադու վերջին մնացած երկու շներից մեկի մահը, էդի վապշի անտանելի կոլուստ էր։ Հազիվ գնացիր թաղման հետ եկար, այս անգամ տադու աշտարակի ագրավը սատկեց, 6 ագրավներից մեկը, պրիստավլեշ։ Ու հիմի, այս խեղջ Ֆիլիպը, որ ուզում էր հունիսի 10-ին դառներ 100 տարեկան վիզ էր դրել։ Վիզր դրասում, իսկ պտիլն եմ 100 տարեկան դրա տիրում էր այսենց, էլի։ Դու էլ մտածում էիր, առիթա ծնունդա բանը կգնաս սիրուն ջուբլին, կմտնես պալա դվիժենի կանես, բայց էլի թաղում։ Ոբշմ, ձեզ ջան, արի աղբերականով, դու գնայր թաղմանը, ու էլ հետ մի արի։ Դե չգիտեմ, աշխատակազմդ կարող է որբ մնա, ու չգիտեմ ինչ, բայց ոչինչ։ Հա, ասեմ ինչ ընդհանուր բաներ ունեք դու Ֆիլիպը, էլի, անենց հետաքրքիր, զուգահեռներ տանենք։ Ուրեմն այդ Ֆիլիպ ասվածը ջայլ աղջկիկ շատ է սիրել։ Ու Ֆիլիպի անունը այտենց հոլովել է։ Այդ Ջեֆրի Էփշտեյնի գործի հետ կապված հետաքրքիր ֆայլերում
հետո մեծ հետարքիր էր, երբ որ Ջեֆրի Էփշտեյնը, որը բանտարկված էր Նյու Յորքի խստագույն ռեժիմի այնպիսի բանտում, այնպիսի բանտախցում, որը մինիմալիզացնում է ինքնասպանության շանսերը, то есть մասնագիտացված խույց, որը չգիտեմ ինչ չես կարա ինքնասպանություն գործես, okay? Ու причем այդ կամերայում կամերա կա դրած 24/7 ու լույսը երբեք չի անջատվում։ Ու Ջեֆրի Էփշտեյնին մեռած գտան, որովհետև այն ծտերին ում ինքը հավաքում են իր կղզում ու հետաքրքիր պրոցեդուրաներ տեղի ունենում, այդ փարթիներին մասնակցել է նաև Ֆիլիպ Դյադյան, երկար տարիներ։ Ու գիտես ինչ կա, դյադյա ջան, հիմա ես այդ աստիճան քեզ չեմ ասում, բայց քանի որ դու այդ կռուգի մարդ ես, ուրեմն սենց բան։ Իր աշխատակազմի երեխեք, որ նայում եք ու դաժե նագլիություն ունեք, ինձ էլ friend request եք ուղարկում, ասեմ ձեզ, երբ որ նայում եմ ՀՀ նախագահի աշխատակազմ, իմ ներսում դեմոսի ձայնը հունարենով ասում է յախք։ Կամ ավելի ճիշտ տիստո դիալո, տիպեսի սատանի WTF կարելի ասել, բայց հունարենը ընդունեք որ կայֆ է, տիստո դիալո, սենց յախք, այսպես։ Երկու ձեռով են անում հույները, տենց շատ քրիստոնեաբար ձևով է կատարում, տենց 4-ից փորձանքից հերոեսյան են։ Ուրեմն լսեք իր աշխատակազմի անդամներ։ Երբ որ 168 ժամի թերթ AM-ի Երևան Today-ի տակ, որտեղ որ գրվում է ձեր դյադի մասին, ձեր շարադրությունները, որտեղ դուք եք գրում, ժուրնալիստները խոսում, ժուրնալիստները ձեզ email-ով հարցեր են ուղարկում, դուք հետո իմ լայվերը նայելով, ուրիշ գործիչների վերլուծականներ բաներ նայելով, դե մեկու մեջ էլ այդ բիձու նշածս վերոնշյալ բուդդիստական գեղեցիկ ճառերը լսելուց հետո, դες լավաշներ եք լցնում ուղարկում, okay, միած սենց բան կա, իրանք հիմա Արմեն Սարգսյան ենք, այս իրա թիմով, իրանք որոշել են, որ իրանց պաշտպանող, իրանց դյադին պաշտպանող fake զոմբիները պետք է տարբերվեն խոսքի գրզոյի, լֆիկի, խուճուճի ու կոկոլի fake-երից, ու ես ասում եմ, Սոֆի Հովսեփյան ջան, քանի որ ես տես պատերազմի ժամանակում սենց կարքին մտա ու ձեր սաղ զոմբիների ամեն ինչ ուսումնասիրեցի տեղը տեղին, ասեմ ձեզ, ստեղ կոնկրետ աշխատակազմում նստել են ու մշակել են ստրատեգիա, ուրեմն ասեք մի հատ եթիմություն է ասել, չես բիձեն ասենք, ասել է, в общем, կեցե, արհեստական բանականության, չգիտեմ, տադին ու պաբին, ես կոմենկոմ, в общем, սենց բաներ ինչ որ, մեկ է տենում ես տակը, սենց 5 հատ կոմենտ է գնում, ու սենց ապրիմ էր նախագահը, տվյալ իրավիճակի պայմաններում նա կայացրեց ճիշտ որոշումը, այո, ես զարմանում եմ, ինչպես է կարողանում այսպիսի գերծառնաբեռված գրաֆիկով աշխատել մեր նախագահը, այո, մեր աշխատասեր նախագահը իսկապես եզակի է տարածաշրջանում, են որ սենց իրանց մոտ են բաները չի էլի, մենք խույս ունենալ, որ մեր, ինչ են ասում, գերագույն գլխավոր խրամանատար Նիկոլ Պաշինյանը կխախտի չար տշնամուն, կամ են որ սենց լատինատարով էշություն, ատվատի մինտև եվ ես բաները գրողները չէ, եսի որակական, ու զակայվ ես ես լուրջ եմ ասում, կթեք դրանց որտեղ լինի, ու բացեք դրանց պրոֆիլները նայեք, սաղ աղջկեքի, պրոշները այսենց է, ու իրանք տենց աշխատելով այդ պերվի կատեգորիան է, երկրորդ կատեգորիան երևի շատ վաղուց իրանց պրոշները պերվը այսենց են եղել, քթերը տապակացվել են, ճակատիգից բացվել է, տենց երևանյան տիպաշ, կստացի աղջկեք մի արեք տենց մանր շատ տգեղ է, в общем, այս բադիկ պրոշները են մեկը ավելի ստաժավոր է, երկրորդ կատեգորիան, ինքը արդեն հասել է դոշերի ընդլայնման երկրորդ ֆազային, ունդը խոսք այդ պրոշների ուղիղ ներքևը, կարելի ասել պրոշները տենց բան են, ոնց ասեմ, բալկոններն է բացվում հույների ասած, հույները այդ բալկոններ են անվանում, այդ դոշերը, okay, ու դոշերի վերև այդ ուռացրած պրոշները, ոնց որ այդ հույները պատահական չի, որ բալկոն են անվանում, որովհետև դե շատ արևոտ երկիր է, արևը շատ տաք է ալնում, տենց խփում է բալկոնին, իշ բալկոն, եթե վերևից այտենց մի հատ վրան, այտենց մի հատ ծածկոց բան չկա, ու սենց այս պրոշները կոնկրետ overshadow են անում, այս դոշերի տերիտորիաները էլի, ու տենց, սենց բանը, It's ընդունած ասենց, այսենց, բաց, ոնց մի հատ ռոժա, աչքերիս է ծարած, սենց բացերի, ապրիմ է նախագահը, տվյալ իրար, ես մերնում, սենք ոնց է գրել էլի, ու շատ քի բլուսկեք են հակած սենց բան, էլի, սենց over,
Պրինց Ֆիլիպի սիրած աղջիկի Ջեֆրի Էփշտինի բանը կղզում էլի խոսքի ձյաձը նախանձել է որ ինքը չի կարացել այտենց կղզին գնի ու վերջին անգամ այտենց բաներ ինքը զգացել է երբ որ ամեն թևից մի հատ Քարդաշյան կախված ինքը մրամռնի բաներով այտենց իջեցնում էր էլի նախագահականի ու հիմա սա սրանք Պոլու Քարդաշյանն Քարդաշյանից 5 պակաս մարդ էլ կա տվե անցել է Քարդաշյանից կեսա ու այսենց Տվյալ իրավիճակում նրա կայացրած որոշումը իսկապես ամենաճիշտն է, որ կարելի է պատկերացնել։ Այո, նա է, որ կարող է հաշտեցնել այս բևեռված քաղաքական դաշտերը, բացած մեռնում ես էլի, տղեկին է, որ բացում ես սպորտզալը։ Այսինքն սպորտզալում կանգնած բիլակները սենց արած բան, այս վիճակի։ Զդեմ ես մեռնում եմ արել։ Առաջատակազմ ջան, հա, ունդ է մի թավոր 10 պաշկա աղջիկ կա, Փանոս Թերլեմեզյանի ուսումնարանից են, ու մի քիչ upgrade-ի տարբերակները Գեղարվեստի ակադեմիայից են մեռնելիքը, ու իմ մոտ այս տպավորությունը, որ դրա աշխատակազմում կա ինչ-որ մեկը կամ ինչ-որ մի քանի հոգիներ, որոնք ընդեղ այդ Գեղարվեստի ակադեմիայում Թերլեմեզյանի աղջիկի մոտ ինչ-որ այդպես բան ունեն, էլի վիշի պիլատաժի այդպես ստատուս ունեն, Կամ փող տվողն է, չգիտեմ ով է, քաղաքական սուտինյոր в общем։ Ու սրանց սաղ են գտելը։ Ու սենց ում բացում ես այնտեղ Թանոս Թերլեմեզյան բան, տենց փիլիսոփայական մտքեր բան սենց, ինչ որ ինչ են ասում, ինձ հեշտ է գտնելը, բայց կորցնելուց հետո դժվար է փնտրել, ինչ ասած ապուշություններ բաներից, պրոշներով ու սենց դոշերով Ես մեռնում եմ, в общем, Արմեն Սարգսյան ջան, մի արա, էլի, դաշը ես քեզ նենց հակված եմ մեկ ու մեջ, ասենք, ոնց ասեմ, տենց, բայց չի կպնում, մի արա, ասա այդ աշխատակազմի անդամը ով է, ինչ է, ասա տենց, ոնց ասեմ, եմ որ առավոտները գնում են դասի Փանոս Թերլեմեզյան Գեղարվեստի ակադեմիայից Կիրիկունը ստրիպտիզ կլուբ ու հիմա կարող է կարանտինա փակեն, չնայած ձեր դեպքում տեսնում կարանտին եղած յա չեղած մեկը։ Մի քիչ թող պրոֆիլը փոխի։ Չգիտեմ, իմ պատահական չի, որ օրինակ գրզոյի լվիկի ֆեյքուիները, double chin, այսպես երկու բգանոց, 10 կիլոմետր կախած դոշերով կներեք արտահայտությանս համար, այտենց վիճակներ էլի, որ տենց ոչ մեկ տենց բզիկներ իրանց վրա չի անի, կոնկրետ կասկածանքի բանը լա էլի, թող ում չի դզում։ Մեկը կա, հա, մի երկու հոգին եկան դրանց մեջ, անպայման բանը դոշերը պրոֆիլից է դրանց սաղի նկարած։ Մի կատեգորիա կա, տենց կա ջահել, հետո կա պոլու ջահել, ու այն որ կա արդեն տունը մնացած տարիքը առած բան, այդ տունը մնացած տարիքը առածները, ուրեմն կանգնած են փակ պատշգամբում, են Երևանյան փակ պատշգամբա բան, այնտեղ նենց սիրուն կոֆեի սեղանա, տիպը եթե մարդ ես մեկ է տեսար խնամ եկավ մեր տուն, նախ կոֆեի սեղանն է կա, կոֆի դնելու բան էլ կա, ախորժակել ունենք ամեն ինչ էլ ունենք, ու սենց կանգնած է այդ պատշգամբում, այսպես ձեռքը այսպես դրած սենց բանին, ու սենց թախծոտ հայացքով նայում է պատուհանից դուրս, այդ երևի Արմեն Սարգսյանի աշխատակազմից իրեն փող տվողին ա սպասում, չգիտեմ, արա մի արեք, արա դեբիլ մեռնում են դրանք ու այդ երևում է, չգիտեմ, в общем, գրադարաններում մանեք, գրադարան եթե մնացել է, հələ չի ծախել գրզոյին, կամ քանի չի ծախել ավելի ճիշտ, գնացեք գտեք այդպես գրադարանի աղջիկներ բաներ, էլի դրանք թողը այդպես դնեն, ինչ անենք, այդպես ուզում եք տարբերվեք, հասկացան, գոնե իրանց գրացի իրանց տեսքին համապատասխանի, в общем, կատակ եմ անում, բայց առավոտը մամուլից այդ հայտարարության մասին իմացած եթիմ թուլին պաշտպանող աղջիկներ ու տղաներ կոմենտներում որտեղ ձեզ բռնել են, որտեղ մեր երկրում իսկականից կարանտինը, ու մենք ոչ միտեղ չունենք գնալու, սաղ փակա, ջոգում եք։ Ես մենակ գնում եմ դուրսը տրենիրովկեքի գալիս եմ, էտա, այն մնացած վաղ ես ձեր վրա պարապում եմ, մի արեք այտենց, սպասեք թե կարանտինը պրծնի, ես ես կասեմ, այն որ ժամանակ չեմ ունենա բան, այտենց մեկ մեջ երևացեք, բայց խորհուրդ եմ տալիս, քանի ես ապուշությունը շարունակվում առնվազն մինչև մայիսի 13 Էրդողանի Շուշի գնալը, ընդ չգիտեմ, в общем, նայեք, հունիսի 20 ընտրությունները, բան, աշկից մի երևացեք, в общем, հիմա ես այս ինստրուկտաժը տվեցի, հիմա մենք սաղыз դառնալու ենք տեն սիրուն դետեկտիվное агентство Լունի Սվետ մեր ցավը տանեմ Դեմոսյան, տես նստելու ենք, որը բռնենք, այս չստիկով, ճանջի փետով, չգիտեմ, մարդկա շաքարի թուղթ կարա դնիս, այս ճանջի պես հավաքվեն, իդը սաղ բռնելու ենք, այն բանից անենք, մի արեք այդ բաները Որտեվ մենք, ի տարբերություն Արմեն Սարգսյանի, չենք մոռացել, ինչ է ստորագրվել նոյեմբերի 9-ին եւ ինչ է կատարվում մեզ հետ նոյեմբերի 9-ից այսքոմ։ Դոյս եթե ես ամբողջ գիշեր չեմ քնել, որտեվ գերիների վրա այսպես ծիծաղել են, ու մեր երկրի վրա այսպես ծիծաղել են։ Ու քաղաքը քնած էր, ես ջղայնացած էի դրանից։
Մեր քնած զգոնությունից ջղայնացած է։ Ես առավոտ այդպես չքնած վիճակում, առավոտի 7-ին կոֆե խմելուց, ես ձեզնից մեկի կոմենտը տեսնեմ, դուք պատկերացրեք այն ոչ բուդդիստական հոգեվիճակը, որի տարածքից ես դες կոմենտ եմ գրելու, կամ ձեզ նկարագրելու եմ, կամ էներգետիկ գեղեցիկ վայբեր եմ ձեզ ուղարկելու, որտեղ ես դες մասնագետ եմ։ Չանեք էլ տենց բաներ, աշխատակազմի անդամներ։ Այսքան երեխեք ջան, ես էլ այսօրվա Պրիվետ Նունե ջան, ես փակում եմ արդեն, լայվը փակում եմ, ցավը տանեմ։ Պետք է գնամ Շունիկին քայլացնեմ, կներեք, այսօր Տելեգրամի ժողովուրդ ջան հարց ու պատասխան չեմ կարող, բայց երևի ինձ թվում է չէ, չեմ կարող անեմ։ Միքայել Մինասյանի մասին զգում եմ ինչ-որ մեկ ուզում է հարցնել, Միքայել Մինասյանի ինչ անելու գնալու ընտրությունների չգիտեմ ինչ։ Ես Միքայել Մինասյանից լավ չեմ կարող պատասխանել այդ հարցին, այսօր երկու կրուգ եմ նայել իր ինտերվյուն, շատ հետաքրքիր է։ Այո, ինքը շատ ճիշտ ասում նայենք դեպի ապագան, բայց ես չեմ գտնում, որ մենք գերեզմանում ենք։ No, մենք հիմա այն վիճակում ենք, որ մեզ սաղ-սաղ թաղել են, բայց մենք մեռած չենք։ Այն կինոյի մեջ կա է Double Jeopardy-ի մեջ այն Ashley Judd-ը, որ տենց խաղում է, որ իր մարդը տարել իրան թաղել է բան, ձևը գտնում դուսա գալի բան, կան այդ ձևերը։ Ում հետաքրքիր է, կարան գտնենք։ Anyway, ով որ թողեց Էրդողանը Շուշի մտնի մայիսի 13-ին, ՄԶՊՊԶ Աստվածտա մինչև այդ այս եթիմ թուլին հանած տշած, ջարդած, փշրած եւ այլն ելնենք։ Այդքան բան։ Ձեզ մաղթում եմ լավ երեկո, ես գնամ Շունիկի հետ վազքի, պաչիկներ ու բարի գիշեր։ Մերսի, մերսի, մերսի։